ոնց որ հասկանա, ոնց որ լայվ ենք։ Այս ամեն անգամ այս լայվի սկզբի 1, 2, 3 վայրկյանը միշտ բան է, էլի, որտեվ ինքը քանի որ Всё։ Լայվ ենք, բարի երեկո էջի հետևորդներին։ Այսօր ինչպես խոստացել էինք, մեր երկուշաբթի օրն է եւ մեր հերթական Zoom room-ի օրն է եւ այսօր մեր հյուրն է Աշոտ Հովակիմյան, Ցուկ Agency, հայերեն ցուկ չէ, ճիշտ եմ ասում, Ցուկ Agency հիմնադիրներից, ողջույն Աշոտ ջան, շնորհակալություն, որ այս տոնական օրը ժամանակ հատկացրեցիր մասնակցես մեր զրույցին։ Քեզ էլ եմ շնորհակալ, Արդ ջան, մերսի շատ հրավերի համար։ Այո, տոնական օր է ու Բարի օգտվելով առիթից շնորհավոր ենք մեր ժողովրդին անկախության կապակցությամբ այսօր խոսում էի գործընկերներից մեկի հետ ու մի հատ հետաքրքիր բան ասեց, որ ասեց Վազգեն Սարգսյանը, որ ժամանակին ասում էր, որ անկախությունը ինքը բարձրագույն արժեք է, տենց իրականում ինքը մեր համար այդքան շոշափելի չի, բայց տա Աստված, որ մեր երեխեքը հասկանան իր շոշափելությունը, իր արժեքը, իր ցենց ասած value-ն, հա, արժեք ասելով, ոչ թե գին, այլ իր արժեքը ու տենց բոլորին էլ, ողջ հայ ժողովրդին էլ շնորհավոր։ Շնորհավոր։ Ահա։ Ու միանգամից անցնենք գործի բուն էությանը, հա։ Եթե դեմ չեք։ Ուրեմն Աշոտին ինչքան երևի մի 4-5 տարի ճանաչում ենք, չէ՞, իրար։ Շատ երևի։ Ու Աշոտ ջան, կուզեմ մի քիչ պատմես քո մասնագիտական կարիերայի մասին, մի քիչ պատմես որտեղից ես եկել գովազդ մարքեթինգ։ Ես իհարկե գիտեմ, բայց կուզեմ, որ մեր հետևորդներն էլ մի քիչ sense պապենական ժամանակներից գան, հա։ Okay, գնացինք, իրականում պատմությունը երկար է, բայց sense փորձեմ գովազդային Դու սկսի պրոստը կավենից։ Storytelling այ ապրես։ Փաստորեն ոչ մի բան չես նորացել իմ մասին։ Абсолютно, абсолютно։ Կավեն ասեցիր, ես կարամ sense մի փոքր մի քայլ էլ հետ գնամ ու ասեմ առհասարակ ոնց է այդ ամեն ինչը եղել։ Ուրեմն հաշվի առնելով մեր հայկական այդ ընտանեկան عادتները, երբ որ ծնողները ամեն ինչ անում են, որպեսզի իրանց երեխան իրանց ոնց որ գործի շարունակությունը դառնա, մերոնք նույնպես ոնց որ բացառություն չեն եղել։ Ու ավելի շատ մամայի կողմը, որտեղ իրանք ստոմատոլոգներ են ու ես պարապում էի 2 տարի պարապել եմ քիմիա ու կենսաբանություն, որ ունենամ բժշկական համալսարան ու դառնամ ստոմատոլոգ, որպեսզի մամայի գործը շարունակեմ։ Բայց ոնց որ նես ստացվեց, որ 8-ում տոլի 9-ում 9-րդ դասանում ես ֆլեքսով, հա, ու ես այդպես փոքրուց 5 տարեկանից անգլերեն եմ պարապել ու այդպես այդ ժամանակ անգլերենի կարելի ասել այդ ժամանակներում պիկի վրա էի, ու իմ պիկի վրա էի ու ֆլեքսի միջոցով ոնց որ այդպես անցա շատ պատահական, որ սկի տնեցիք էլ տեղյակ չեն, որ դիմել եմ, այդպես առաջի փուլ անցա, երկրորդ, երրորդ ու այդպես եկա տուն, այսի ժողովուրդ փոքրում անցել եմ ու գնում եմ Ամերիկա։ Ու հետս վերցրեցի քիմիայի ու այդ կենսաբանության աբիտուրիենտների համար այդ հատուկ նախատեսված այդ երկար մեծ թղթերը լավաշը լուրջ դեմքով տնեցիկին խոստալով, որ ես այնտեղ պարապելու եմ, բնականաբար հասանք տեղ ու այդ ամեն ինչը ոնց որ գրվեց սառույցին ու ինձ թվում է ցանկացած այդ տարիքի տղու կամ աղջկա մոտ նույն բանն էր լինելու ու ոնց որ տենց մտա այնտեղ high school այդ ընդհանուր այդ ամերիկյան տուսովկեքի մեջ եւ այլն մոռացանք այդ ամեն ինչը հետ եկա մի տարուց հետ եկա ու արդեն ոնց որ վերջի զանգին կարելի ասել 10-րդ դասանի հասա հետ Հայաստան ու այն որ նայում եմ ընկերներիս դասընկերներիս ամեն մեկին ինչ որ sense մեկը ինչ որ մի լեզու է պարապում, մեկը կենսաբանություն, մեկը քիմիա, հեսա վերջի զանգից հետո ընդունելության քննություններ, քրտնել բան էս կողմ են կողմ, ու ես հասկացա, որ խաղից դուրս եմ, այսպես ասած, ու ոնց որ վերջի վարիանտ ընտրեցի գյուղի ինստիտուտը, ուտեղ էլ պատվող կար, որտեղ papan
ընդեղ ավարտել, իր ջահել տարիները ընդեղ անցկացրել, в общем, ընդունվեցի գյուղինստիտուտ, տնտեսագիտության ֆակուլտետ սննդի գծով։ Ու երբ որ ընդունվեցի, այն ժամանակ հենց ես միշտ ասում եմ բոլորին, որ իմ ուսանողական տարիները շատ հետաքրքիր անցել, այն ժամանակ ում հարցնում էինք, ասում են դե լավ, դες ինստիտուտը մեզ ինչ տվեց, այսքան անգամ, բայց մարդկային արժեքների առումով այն ովքեր հիմա կան են կողքում, ինստիտուտը մեծ ներդրում է ունեցել, որտեղ ընկերների ու ծանոթների մեծ բազա է հավաքվել այդտեղից։ Երբ որ ընդունվեցինք, այն ժամանակ ես ու Ծուշը, չգիտեմ, Ծուշին ահագին մարդ կճանաչի, հիմա Armenia TV-ում ու մի քանի այլ տեղեր սիթքոմների վրա են շատ աշխատել, Full House-ի վրա են շատ աշխատել, լիքը պրոյեկտների վրա են աշխատել։ Ես ու Ծուշը տենց դե իրար չենք ճանաչում ու ոնց որ մի խմբից ընկանք մենք ու հասկացանք, որ մեզ ուսուցողի նախագահան ասեց, որ պատմում է, որ Սելխոզը ժամանակին ունեցել է լավ կավենի թիմ, այն ժամանակ հենց տենց Սելխոզը կոչվել է։ Այո, հա։ Մեր մոտը տենց էնտուզիազմով լցված էինք, որ նոր հայերից ու մնացած բոլոր այդ հաջողություններով լցված փոքր երեխեք ուզում են ինչ-որ բան փոխեն ու սկսեցինք թիմ հավաքել ու 1-2 սկսեցինք խաղալ, ճիշտ է, այդ ժամանակ ոնց որ ինստիտուտը ֆինանսավորում էր, տենց սցենարիստ կար, սցենարական խումբ կար, որ գրում էր մեր համար, որտեղ մենք առհասարակ ընդհանրապես փորձ չունեինք։ Ու մենք էլ տենց խաղում ենք, առաջին տարին տենց լավ աճեցինք ու եթե չեմ սխալվում, դաժե փոխ չեմպիոն դառանք ուսանողական լիգայում, բայց այդ ընթացքում հասկացանք, որ մենք կարանք ինքներս այդ սցենարական մասը ոնց որ լցնենք ու զգացինք, որ բավականին լավ է ստացվում մեր մոտ ու սկսեցինք արդեն full ես ու Ծուշը զբաղվել կոնկրետ սցենարական ու նաև պաստանողություն մասով, որտեղ բացի սցենարից նաև այդտեղ բեմադրության հարցեր կար։ Ու այն ժամանակ բավականին բարդ էր, որովհետև զուտ էմոցիոնալ տեսանկյունից, երբ որ դու նայում ես տենում ես ORT-ում ինչ որակի է այդ ամեն ինչը, հա, մինչև խաղը քանի ռեդակցիա է անցնում, առհասարակ քանի կամերայով են նկարում այդ ամեն ինչը, ասենց կողքից որ բաները հարցակվում էին մարդիկ, այն որ եթե լսեիր պետք է տենց ռուշնոյ քաշեիր ու կանգներ, բայց այն ժամանակ կոնկրետ ցանկություն կար գրելու ու այդ գրածը ոնց որ մատուցելու մարդկանց, տենց սկսեցին գնալ առաջ։ Կավենը անցավ, հետո ես Ծուշենք սկսեցին շարունակել, դառան չեմպիոն, տենց Սելխոզյանը սկսեց թնդալ, դաժե սենց փոքր հյուրախաղեր էին անում, ու ես գնացի բանակ։ Ճիշտ է, երբ որ Սելխոզը դառավ չեմպիոն, ես այդ ժամանակ կարանտինում էի, երևի տենց մի ամսվա ծառայով էի, դառան չեմպիոն ու այդ ժամանակվանից ի վեր արդեն ժողովուրդը տարբեր մեր թիմի անդամներից մարդիկ մտան արդեն ծելեի ոլորտ։ Հիմնականում տենց է ստացվում, հա, մենակ մեր տենց չի եղել, ովքեր որ կավենից են, հա, ծնվել, որտեվ այո, մենք չենք ոչ մեկս չենք ուրանում, մեզ այդ դպրոցն է ոնց որ ու հայկականը, հա, տարի առաջ ու ոնց որ ամեն մեկս հենց այդտեղից հասկացել ենք մենք այս կյանքում ինչ ուզում անենք։ Ինչն է մեզ կայֆ տալիս, ինչն է մեզ դրայվ տալի, ինչ-որ նոր բան ստեղծելու մեջ։ Ու ծելեից ես եկա, Ծուշենք արդեն ծելեում են ու որոշ ժամանակ հետո Ծուշն ու Վանչը, այն ժամանակ չգիտեմ Բիբիմեդյան կհիշես, թե չէ։ Ո՞վ չէ։ Հա, կհիշես, այդ ժամանակ Հայկն էր տնօրենը։ Հա, Հայկը տնօրենն էր ու Ծուշն ու Վանչն էլ ոնց որ հենց Հայկի հետ միասին, հենց Հայկի նպատակն էր, որ կարելի ասել առաջի այն միջազգային Միշլենյայով agency-ական այդ creative department-ը հենց այդտեղ է ստեղծվել, որտեղ ժողովուրդը անգին ներդրում է ունեցել, կոնկրետ ոչ թե որպեսզի դա դառնար մի հատ ստանդարտ ինչ-որ սցենարական խումբ, ովքեր որ մենակ ինչ-որ ռոլիկի սցենար կգրեին, այլ շատ ավելի շատ այլ գործառույթներ կանեն, որը որ կոնկրետ content-ին է վերաբերվում, ոչ միայն մենակ սկրիպտին։ Ու ոնց որ ժողովուրդը հենց այդ ոտի կանգնելու Բիբին էլ նոր է բացվել, փուլն էր, Ծուշի հետ խոսացի, Ծուշը զանգեց, ասաց, sense թեմա կա, ես այն ժամանակ նոր էի եկել, հələ տենց բանակային են հայկական վարիանտի մեջ էի։
ուզում էի Պատկերացրեցի ես այդ պապրոստը էլի։ Աշխատում էի կադևին կոչեցյալ ասենց արդեն ադապտացնել իրական ռեալ կյանքին։ Լեքսիկոնը, չէ։ Լեքսիկոնին, հա, որ պրոբլեմներ չլիներ, ու ոնց որ այդ ժամանակ տենց որոշեցինք, այդ ուշը ոնց որ առաջարկեց, ես առաջարկը չմերժեցի ու այդտեղից սկսվեց ամեն ինչը։ Պաշլո պայեխելը։ Այո, այդտեղից սկսվեց, մի տարի այնտեղ իրար հետ բոլորով աշխատեցինք, հետո մի տարի հետո ոնց որ դուրս եկանք ու դոպինգը ստեղծվեց 2000, եթե չեմ սխալվում, 13 թվականից մինչև 2017 թվականը։ Ես կարելի ասել սկսել եմ կավենում սցենար գրողից, հետո դարել եմ, ոչ հայերենացված junior copywriter, հետո դոպինգում արդեն ոնց որ սկսեցի ղեկավարել ստեղծագործական բաժինը ու 2017-ին արդեն Արմանի հետ միասին հիմնեցինք ցուկը։ Հասանք բանի Կովկասի գերուի մեջ է, չէ՞, ասում հասավ սերվիզին։ Ասում այն սերվիզ։ Հասանք սերվիզին։ Հիմա կուզեմ մի քիչ ցուկից պատմես, հա, ոնց ինքը ծնվեց ու ինչի հենց սկզբից Ցուկենբերգ էր, չէ՞, հենց Ցուկենբերգ, հետո Բերգը դուրս եկավ, մնաց Ցուկը, հիմա եթե չեմ սխալվում, Ցուկ Independent Agency։ Հիմա կուզեմ Ցուկից պատմես, ոնց ինքը ծնվեց, էլի։ Գնացինք Ցուկը, նախկինում Ցուկենբերգը, սկսեմ անունից, հա, ոլորտում լինելով ու աշխատելով տարատեսակ պրոյեկտների վրա, որտեղ որ կոնկրետ անվանման հետ գործառույթներ են անում, կոոպերատիվ։ Հիմնականում այդ գործառույթները բրենդինգ ագենստվաներում ավելի ընդունված է, որտեղ երբ որ անուն են հորինում, հենց այնտեղ էլ ոնց որ այդ ամեն ինչը ստեղծում է, այսինքն անունը իր գաղափարական մասը, այս արդեն լոգոյի մասը, բրենդինգային էլեմենտները եւ այլն։ Ինքը այս մեր ոլորտի մեջ, հա, գովազդի, բրենդինգի, կոմունիկացիաների, երբ որ կոպիրայթերը սկսում է անուն մտածել, ինքը ամենաբարդ պրոդուկտն է պրեզենտացիայի տեսանկյունից, այսինքն պատվիրատուն, երբ որ, չգիտեմ, գալիս նստում է դու իրան պետքա մի քանի տարբերակ ցույց տաս, ինքը ամենաբարդ հաստատվող պրոդուկտն է, ինչի իմ կարծիքն է այդ, որովհետև երբ որ ցենց ասեմ, ավելի մեծամասշտաբ, չգիտեմ, 6-ից մի տարվա ստրատեգիայով արշավները ավելի հեշտ են հաստատվում, այդքան իդեաներով, այդքան հատակային քարերն էլ մեջը հաշվի առած, նեյմինգի պարագայում իմ կարծիքով հենց կոնկրետ պատվիրատուն հասկանում է, որ պրինցիպի ինքն էլ կարող այս ամեն ինչին գար ու նամանավանդ երբ որ չգիտեմ, պարտադիր չի, հա, անունը ինչ որ շատ իրար խառնած բան լինի, կարող է անունը դնում ես, չգիտեմ, ջուր, ու ինքը ջրի համար քեզ պետք է փող տա, ու այդտեղ ոնց որ այդ բախումը, հա, չարի, հա, դիսբալանս է գնում, այո։ Մյուսի վրա այդ հեշտագն է հայտնվում, մյուսի վրա չորձիկն է հայտնվում, ու ասում է, ինգեր, բայց պրինցիպի, հա, որ ու այդ process-ը գնում է, այն որ շատ անգամ է որ երկրորդ կրուգ, երրորդ կրուգ ճիշտ է դրան լիմիտ կա այդ ամեն ինչի, բայց ինքը բավականին ծանր է ու մի քիչ կարճ կապեմ, ասեմ, երբ որ այդ ամեն ինչը գիտակցելով գիտենք, որ մենք էլ կարող ենք ընկնենք այդ կրուգավառոտի մեջ, այդ անունը ոնց որ հենց կաֆեում է ստեղծվել, շատ պատահական ու առաջինը, քանի որ այդ ժամանակ ոնց որ կարելի ասել զարթոնքներ, եթե ալբոմը, այո, առհասարակ Facebook-ի ու Հայաստանում դիջիթալ գործառույթների սկիզբն էր դրվում, ճիշտ է աշխարհը մի քիչ ավելի առաջ էր, բայց մեր մոտ նոր էր այդ ամեն ինչը ոնց որ թափ հավաքում, ու ոնց որ շատ էինք խոսում իր մասին, ու պլյուս որոշակի բլոկ նաև պատկերացնում ենք, որ այդտեղից պետք է սկսվի, հա, ագենստվան իր գործառույթները անել, որոշեցինք հենց առաջին մեր մտքին եկած անուններ, տենց ինքը եկավ, հետո դե չենք կարող իր անունը օգտագործենք, որոշեցինք մի քիչ փոխենք, հա, ու կստացի միջև հիմա լիքը մարդիկ հենց տենց էլ ասում են իրանց պրինցիպի, սխալ են ասում, Ցուկենբերգ են ասում, ռետարի տեղը ուրիշ բառ են օգտագործում, ու ոնց որ ֆիքսեցինք ու շարժվեցինք առաջ, ունենք տարածք, որը որ շատ փոքր էր Մոսկովյանի վրա, ու երևի թե 20-30 քառակուսի մետրանոց տարածք էր, որտեղ որ մաքսիմում լավագույն վերսիա, որպեսզի մարդիկ իրար չխանգարեն, կտեղավորվեն 5-ից 6 հոգի,
Սկսեցինք մի հոգի սկզբից աշխատակից ունենք մեր մոտ, մեր այդան, հիմա արդեն Արմանի կինն է ինքը։ Ուսնացան, սկսել ենք այո իրար հետ 3 հոգով ու սկսել ենք նպատակային, այսինքն իմանալով արդեն ոլորտը, իմանալով ինչ մենք շատ լավ գիտենք ինչ չպետք է անենք, դաժե լինելով սկսնակ, հա, մենք բիզնեսը ագենստվան ինքերանով սկսնակ էր, բայց մենք սկսնակ չենք ու գիտենք առհասարակ մենք մեր նպատակներից ինչ ենք ուզում ու սկսեցինք հենց այդ նպատակների վրա աշխատել, ճիշտ է, օր ու գիշեր չի եղել, ոչ մի բան հեշտ չի եղել, որ երբ որ նոր ես ծնվում, առհասարակ տենց է, կողքից բոլորը ուզում են անպայման կերած քեզ լնեն ու այդ վատ չի, այդ բնություն է, նույն բիզնես միջավայրն էլ է, ինքը բնական բան է, պետք է ոնց որ այն սկզբի փուլն է անցնես, այն մի հատ բան կա, երեխու այս գլխի հետևը փափուկ է, չէ՞, մի քիչ։ Հա, մի քիչ վերև երևի։ Հա, ու ինքը այդ շատ վտանգավոր է, դե չպետք է իրան բռնես, որտեղ կարող է ինչ-որ ներվնի սիստեմայի խնդիր ունենա։ Ու հենց այդ փուլն է, երբ որ արդեն նույն, չգիտեմ, բիզնեսի այդ գլխի հետևի մասները սկսում են մի քիչ կոշտանալ, դու էլ կարող ես արդեն քեզ մի քիչ ավել բաներ թույլ տաս։ Ու սկսեցինք չոչ անելը, ոնց որ ասում են։ Կներես, ես այդ չոչի մասով ասեմ, իրականում ձեր հայտնվելը նույն գովազդի շուկայում ես շատ լավ հիշում եմ, որովհետև հենց ձեր անվան հետ կապված նաև շատ սենց ասած հակասական կարծիքներ կային ոլորտի խաղացողների, արդեն հին խաղացողների կողմից ու չգիտեմ, իմ կարծիքով ես ընդհանրապես բնույթով տենց ավելի welcome եմ, բայց ես նաև նկատում եի տենց հին շուկայի հին կրոնի ներկայացուցիչների կողմից այդ բանը էլի, այդ զգացողությունը, որ թազա հավեր են լույս աշխարհ եկել, երկաթի ձվեր են ածելու, հեսա իրանք թազա բաներ են անելու, եթե չեմ սխալվում, Բարքեմփում էլ չէ, պրեզենտացիա ունեցաք, առաջ անգամ 17-ին։ Այո, հա, ունեցել եմ ու ասում եմ, շատ հետաքրքիր էր, ես իրականում գովազդի մարքեթինգի ոլորտի նկատմամբ շատ սենսիտիվ եմ, զուտ այն իմաստով, որ ես փորձում եմ հասկանալ ով ուր է գնում ու այդ ձեր մուտքը կարամ ասեմ, որ երևի մի օր կմտնի հայկական գովազդի ու մարքեթինգի պատմության մեջ որպես դասական քրիստոմատիա ոնց կարելի է այդ պրովոկացիոն եղանակով բրենդինգ, սելֆ բրենդինգ անել, էլի, չգիտեմ։ Այդ կոմպլիմենտ չի, այդ փաստ եմ ֆիքսում, պրոստը։ Մնում է այդ ժամանակներում ինքը ակտուալ լինի, ու в принципе կարա ակտուալ լինի, պրոստը պետքա իրանից ինչ-որ ճիշտ բան վերցնել, այլ ոչ թե փորձել կրկնօրինակել, նմանվել, որտեղ փորձ ցույց է տալի, որ ինչ-որ ձևով պետքա տարբերվես, ես միշտ ասում եմ, այդ կրեատիվնեսը չի, հա, տարբերվել է։ Առասարակ բառը արգելված է օգտագործել, որտեղ իմ համար այդ բառը կորցրել է իր արժեքը։ Մարդիկ շատ անգամ հասկանում են, որ աջ ձեռով ձախականջը կորելը այդ է, բայց ցանկացած հասարակ բան, այդ նույն որ ասում էի ջուրը, հա, դա հենց էլի ստեղծագործ է, որտեղ եթե ինքը այդ խնդիրը լուծում է բրիֆի մեջ դրված, то ինքը հաստատ ստեղծագործ է, այսինքն պրոստը մենք շատ դուրս նայելով հայերս, հա, նայելով մենակ դրսի երևացող գործերը, որտեղ դուրսը լիքը գործ արվում, որը որ այդ մեր ընկալմամբ, հա, որ ասում են, այդ creativity-ն չունի։ Պրոստը Google-ով ինչ հասել է, դրանից էլ ծնվել է այդ բառը։ Ու դրանից հետո էլ նույն ձևով, չգիտեմ, պատվիրատուն ասում է ինձ մի հատ creative բան տվեք ու մենք իրան Ես կներես Աշոտ ջան, ընդհատեմ, ես այդ կրեատիվի մասին ունեմ իմ յուրօրինակ պատկերացումը, որովհետև շատ հաճախ նման տիպի բան է, իրավիճակի եմ հանդիպում, երբ որ օրինակ ասենք գործընկերը, նույն ինքը կլիենտը link է ուղարկում, ասենք Admeru-ի կամ Edge of the Words-ի կամ չգիտեմ, տարբեր, հա, միջազգային կամ Կանսկի բանի, ֆեստիվալի, ինչ-որ link է ուղարկում, ասում է, ես ուզում եմ սրանից անեք իմ համար։ Ու ես ամենա վերջի кейսերից ասեմ, մենք ունենք գործընկեր, ով որ հենց աշխատում է պլաստիկ խիրուրգիայի ոլորտում,
ու մի անգամ խոսքի մեջ sorry, պլաստիկ խիրուրգը չի ասել, մեզ ասելա մի ստարտափ կար, ում հետ որ աշխատում էինք, հիմա չենք աշխատում, էլի զուտ տեխնիկական պատճառներով, այդ ստարտափի հիմնադիրը մի անգամ տենց բրիֆինգի ժամանակ հետաքրքիր տեքստ ասեց, ժողովուրդ, մեզ պետք է գտնենք մեր քիթը։ Ասում եմ ոնց քիթը, ասում է հա, ասում է պետք է գտնենք մեր Գևորգ Եղիազարյանի քիթը։ Աշոտ ջան, մի հատ ասա քիթը ուր է, ոնց եղավ այդ պատմությունը, էլի։ Նախ չգիտեմ, եթե մեզ պատվիրատուներ, ասացիդ պես պարտներներ, կլիենտներ են լսում ներկա կամ ապագա, մի հատ sense ասացված կա, որը որ մեր մոտ ձևավորվել է, կոնկրետ պարտները արժանի է միշտ նրան, ինչի ինքը ստանում է։ Դա չի նշանակում մենք լավ ենք աշխատում կամ վատ ենք աշխատում կամ միջին ենք աշխատում։ Մենք նկատի ունեմ ցանկացած մարդ, ով որ սպասարկում է բրենդի, դրա գաղափարախոսությունը հետևյալում է, ոնց հիմքերը դրվեց, այսինքն այդ առաջին օրվա հանդիպումը, առաջի ռեակցիաները, չգիտեմ, կարող է SEO-ի հետ եկել է ինչ-որ մարքեթինգի մասով պատասխանելու։ Միշտ այդտեղ, չէ, փորձում են ամեն մեկը դիրքավորվել, մեկը մի երկու հատ ավել բառ ասում, խելացի բառ ասում, զուտ որպեսզի ինտեգրվի ու հասկացնի, որ գիտես ինչ, ես էլ եմ ոլորտից, ես էլ եմ research-ներ ասում, բայց այդ ինչքան engagement է բերելու։ Այո, հենց ասացիդ պես, այդ սկզբի պահը շատ կարևոր է ու ամենակարևորը կոնկրետ բրիֆինգի փուլում հենց պարտների դուխն է, թե ինքը ինչի է պատրաստ։ Այո, ասացիդ պես, քեզ ասում են մենք մեր քիթն ենք ուզում, բայց ես միշտ օրինակ եմ բերում, նույն այդ շամպանսկի խմելու լոգիկան է, այդ դուխը ճիշտ է ունի ինչ-որ չափեր, հա, ցենզի չափ ունի, բիզնեսի էթիկայի չափ ունի, բիզնեսի կոնկրետ, չգիտեմ, սեգմենտի ու առհասարակ իր մոտեցումների չափ ունի, բայց ցանկացած դաժե սահմանափակ բրենդ ունի իր դուխի չափաբաժինը, որը որ հիմնականում չեն օգտագործում։ Այո, նայում են դուրս, ասում են հարևանը լավ է անում, հարևանինից եմ ուզում, բայց ինքը պատրաստ չի այդ որ սաղին հավաքի, ասի ժողովուրդ գնացինք առաջ։ Ու ոնց որ միշտ Գևորգի օրինակը ես բերում եմ, որտեղ այո, ինքը դուխով մարդ է, որտեղ նո, այնտեղ ճիշտ է, բիզնեսը շատ է կապված իր հետ, որտեղ ինքն է, իր վրա է կառուցված ամեն ինչ, որտեղ իրանից բացի ուրիշ ոչ մեկ այդ գործիքը չի վերցնում, իր ձեռու անում է ինչ անում է, բայց այնտեղ կա այո բրենդ քիթը, որը որ կոնկրետ իր կայքն է ու իրան կպած արդեն Գևորգ Եղիազարյանը, որը որ հենց այդ մարդկային բրենդինգ կոչված վիճակն է։ Մենք հանդիպեցինք, ունեցանք բրիֆինգ սեսիաներ ունեցանք ու հենց ի սկզբանե խնդիրը սենց էր, ինքը այսպես ասած կլիենտուրայի խնդիր չի ունեցել, որովհետև իր հիմնական սեգմենտը Ռուսաստանում էր ու ինքը որ 2-3 տարի առաջ արդեն ոնց գրանցումներով գնում էր, իր խնդիրը այն էր, որ իրան հայկական շուկայում ճանաչեն, ճիշտ է, հայերն էլ էին իրան դիմում, բայց մի քիչ միջինից բարձր սեգմենտի վրա էր ինքը աշխատում, այսինքն եթե ստեղ ինքը ինչ որ X գումարով էր անում վիրահատությունը, կան մրցակիցներ ու այն ժամանակ կային ու երևի թե հիմա էլ կային, ովքեր X-3 գնի սիմաներում էին անում, իր նպատակն էր հայկական շուկայում դառնալ ճանաչելի, այդ Google-ային բառերով ասեմ brand awareness-ը մի քիչ ավելի լայնացնել, նպատակը այդ է եղել, պլյուս աշխատել որոշակի չափով նաև իմիջի վրա, ու պլյուս որոշակի էլի սահմանափակումներ։ Մենք բրիֆինգը վերցրել ենք ու մոտ աշխատել ենք 2-ից 3 ամիս։ 3 ամիս ու ներկայացրել ենք մի տարբերակ։ Այո, մենք միշտ հիմնականում ներկայացնում ենք մի տարբերակ, եթե մեզանից ուզում են 3 տարբերակ, մենք պրոստը բացատրում ենք, ինչի կարա 3 տարբերակ լինի։ Ինչ որ բաների դեպքում, այո, կարան տարբերակներ լինեն, բայց գլոբալ գովազդային արշավը, որը որ չգիտեմ, իր մեջ out of home ունի, digital ինչ որ մաս ունի, TV մաս ունի եւ այլն, այսինքն դիքը գործառույթներ կա, այդտեղ անելու չի կարա ուղղակի այդ ժամկետների մեջ adekvat չի կարա լինի, որ
դու մի քանի տարբերակ։ Եթե դու մի քանի տարբերակ ներկայացնես, 3 տարբերակ, այդ նշանակում է մի քանի հատ արել ես, որ այդ մեկը անցնի։ Սովորաբար տենց է։ Հիմնականում տենց Այդ դիզայներների տրյուկն է։ Իրականում բոլորը այդ process-ի մեջ կան, թե դիզայներները, թե ագենստվաները, թե հասարակ copywriter-ը, այսինքն այդ մի քանի տարբերակը, այո, ինչ որ դեպքեր կան, որ պետք են, զուտ որ նայողը փորձի կարողանա ինչ որ ընտրություն անի, բայց երբ որ դու մի հատ, չգիտեմ, նովել ես գրում, հա, գրքի տեսքով, չի կարող այդ գիրքը ունենա տարբերակներ, մի քիչ մեկը մի ձև։ Կներես, ես քեզ մի հատ ստեղ մի բան էլ ռեմարկա անեմ, իրականում իմ կարծիքով այդտեղ մեծ բան ունի նաև պատվիրատուի մոտեցումը, որովհետև պատվիրատուն եթե պնդում է, որ 3 տարբերակ ունի, ինքն էլ պալյուբոմու գիտակցում է, որ այն 2 տարբերակը անում ես հենց հանուն նրա, որ լինի ինչ որ տարբերակ, էլի, շատ ժամանակ գիտակցաբար գնում են դրան ու ես էլ անկեղծ ասած մի քիչ չեմ ողջունում էդի, բայց դե հասկանալի է, բայց նախքին փորձն էլ է, չգիտեմ, եղել է դեպքեր ասվել է, օրինակ, չգիտեմ, դե մեզ 10 տարբերակ են ներկայացրել կամ 20 տարբերակ, այդտեղ պրոստը պիտի սկսես փնովես նախորդին, բայց մենք էլ քանի որ այդ վեկտորը չունենք, փնովելու կամ ինչ որ ասելու տալու ամեն մեկին իր տեղը, պրոստը փորձում ենք ներկա իրավիճակի ոնց որ զուգահեռ գնալով փորձում ենք բացատրել խիչը, փորձում ենք բացատրել, որ մեր ժամանակը ամենաթանկ բանն է։ Մենք Պարսկաստանից ինչ որ ձուտ չենք առնում, էլի, բերում դրանից ինչ որ պոլիէթիլեն ստանում կամ չգիտեմ ինչ որ մի բան։ Մեր հումքը մեր ժամանակն է, այսինքն մենք մի քիչ էլ երկար ասենք բուֆերային ժամանակ ենք քեզ ասում, որովհետև մտքի վրա աշխատելը ոչ մի տեսակի գարանտիաներ չունի, էլի։ Անկանխատեսելի, այո։ Անկանխատեսելի է, կապված է Կարա մի գիշերում ծնվի, կարա մի ամսում չլինի ինչ որ մի բան, հա։ Այսինքն եթե մի գիշերում ալնում, այո, դու բինգո ես բռնում, բայց դու մի ամիս տանջվում ես, հա, ոչ մի բան քո մոտ չի ստացվում, շատ վատ իդեաներ ես ասում, այն մի օրվա համար, որ այդ իդեան կգա։ Դու այդ զզվելի գործ անում ես, հա, ճակերտավոր են, որ չգիտեմ, ներվային անում ես, ասում ես ես աշխարհի ամենաանտաղանդ մարդն եմ, եւ այլն, հայլու մոտ կանգնում ես, չես ուզում դեմքիդ նայել։ Այդ սաղ արվում է, որպեսզի գա հենց այն օրը, որը որ դու կգաս դրան, կբռնես այդ ընդհանուր վիճակը ու կսկսես զարգացնել։ Կներես մի հատ sense մի բան էլ մտածեցի, իրականում ես շատ եմ սիրում вообще կրեատիվ շիկներից, վստահ եմ դու ճանաչում ես էլ Ֆիդորիվին, Անդրեյ Ֆիդորիվին, Ֆիդորիվ agency հիմնադիրին ու ինքը մի շատ չեմ սխալվում։ Ինչ? Ուկրաինա, չէ՞։ Ուկրաինա, հա։ Ինքը մի հատ շատ լավ ֆանտաստիկ բան ունի, արտահայտություն ունի, որ ասում է կրեատիվը էդի սիստեմա է, համակարգ է, որ համակարգային մտածողության արդյունքում է կրեատիվը ծնվում, ու ինչքան շատ ես train անում քո համակարգը, այնքան հավանականությունը, որ դու ճիշտ կրեատիվի վրա դուրս կգաս, շատ ավելի լավն է։ Հետևաբար այդտեղ տենց պրոստը ասել, որ ես հենց հիմա թափով մի հատ մի բան կծնեմ, չէ, ինքը դու պրոցեդուրաներա պետք է անցնես, պրոցեսներա։ Ու ինչ որտեղ, հա, իհարկե փորձ իրանն անում, ինչ որտեղ իհարկե, ասենք, մասնագիտական հոտառություն իրանն անում, ինչ որտեղ, ասենք, քո դիտողականությունը, հասկանալը կողքեր ինչա կատարվում, իրանն անում, բայց դա ամեն դեպքում ինքը սիստեմա է, որ պետք է անցնես։ Вообще դու ինչ կարծիք ունես դրա մասին, էլի կրեատիվը вообще ոնց է ծնվում։ Ինքը այն ինչ որ դու ասում ես, այո, շատ ճիշտ է, ամեն մարդ, ամեն ագենստվա ունի իր տեխնոլոգիաները, այո, կան այդ տեխնոլոգիաները, բայց այդ process-ը, որը որ իրականացվում է, հիմնականում բոլոր տեղերը նույնն է, ու իմ համար միշտ մարդկային տեսանկյունից կարևոր է, որպեսզի ստեղծող մոտև դիզայներն էլ է իմ համար, դիզայները, այսինքն գովազդի մեջ ինքը copywriter է նաև։ Վիզուալ կոպ բանն է ծննում։ Այո, իրանք պետք է միմյանց հետ աշխատեն, որտեղ երբ որ մենակ գործին կպնում է copywriter, հենց ոչ դիզայներ copywriter-ը, այդտեղ շատ անգամ տեքստային լուծումներ են միշտ լինում, հա, բառախաղ է լինում, հա, անընդհատ բառախաղ, բայց այդ պրարիվ չի բերելու։ Այսինքն այդ երկու կտորը ստրատեգներն էլ միևնույն ժամանակ
կպնելով այդ ամեն ինչի ստեղծում են հենց այդ work group-աները, որտեղից էլ որ իդեաները ծնվում, հա։ Լավ, հարցիդ պատասխանեմ, հետո ոնց որ մի քանի կասեմ, էլի։ Vision-ների տեսանկյունից իմ համար մարդը բնույթով իր էությամբ պետքա լինի հարվածային, հա, դպրոցական մեր իմացած հարվածային դեմք, այլ ոչ թե գերազանցիկ, այս գործում, նույն copywriting-ի։ Խի իմ համար տենց, որտեվ դու պետքա բազմակողմանի sense ոնց որ զարգացած լինես ու եթե sense գերազանցիկային զուգրոշկեքի լոգիկայով դու գնաս, այն որ մի բանը իմանաս միջև 100%, այդտեղ արդյունք չի տալու, որտեվ այն մենք ինչ ուտում ենք, այն որ ասում են ինչ ուտում ես, նույնը դու ես, հա, քո օրգանիզմով առողջության նույնն էլ ստեղ է։ Այսինքն քո ազատ ժամանակ, քո պաշարները զգացում է, չէ՞ որ բուրգեր եմ։ Ես էլ նենց ոչինչ ես վերջին պերիոդում պրոգրես ունեմ այդ մասով, բայց շուտով դրա վերջը կդնենք։ Դաժե ջիմ եմ գնում, բայց նոր տարում, չէ՞, որ հա լուրջ հունվարի 1-ին եմ վերցրել, 3 կամ 4 անգամ եմ գնացել, բայց հպարտորեն բրասլետը կրում եմ։ Օնա հիշացնում է տրիգերա։ Հա, չի հիշացնում։ Հաղափարական մասով հենց այդ հարվածային լինելն է, այսինքն ամեն տեղից փորձես ինֆորմացված լինես, այսինքն պարտադիր չի բռնես մի ուղղություն ու այդ ուղղությունը տենց մենա այդ ուղղությունը մաշելով, որտեվ այո, կա սպառվել, իսկ սպառվելը իմ համար մարդ չի կարա սպառվի այն ժամանակ, երբ որ ինքը շփվում է Իրանից երիտասարդների հետ։ Այս գործում ու ցանկացած գործում ինձ թվում է, հա, չմահանալը այդ երիտասարդության հետ շփվելն է։ Երիտասարդների հետ շփվում ես դու համ մենտալ ձևով ես սկսում երիտասարդանալ, ու մարմինով բնականաբար սուտ կլինի, հոգիդ թարմանում է, բայց ջայլերն է միշտ շատ են ավելի սխալական, հա, շատ են սխալներ անում, բայց եթե դու այդ քո պրիզմայով անցկացնում ես, ֆիլտրում ես իր իդեան սարքում ես արդեն քո այդ փորձն էլ դնում ես մեջը, ինքը շատ լավ բանաձև է։ Դրա համար հիմա Հայաստանում ու ամբողջ աշխարհում արդեն այդ կտորը կա, որ երբ որ դու վերցնում ես, զգում ես ինչ որ ճաշակով, ասենց իրան դզում է այդ գործը, տենում ես, որ ինքը ինչ որ մի բան ուզում է ստեղծի, սկսում ես քո ժամանակը ներդնել այդ մարդու մեջ, որովհետև ցավոք հələ որ Հայաստանում չկա այն պլատֆորմաները, որտեղից որ պատրաստի այդ կադրերը դուրս կգան, ու մենակ մեր ոլորտը չի, լիքը ոլորտներում տենց է, մենք այդ ստրատեգիայով ենք գնում առաջ, որը որ իր արդյունքները տալիս է։ Ցավոտ տեղերից ես կպնում, որտեվ մի հատ ես կուզեմ նաև մի քիչ անդրադառնանք մեր award meeting campaign-ներին, մասնավորապես Ակբայի անտիպլաստիկ օրացույցին։ Սենց ասեմ, էլի իրականում ինքը հանճարեղության աստիճան པարզ է, այնքան པարզ է, որ տենց մեկ-մեկ ասում է, «Ալա էդի, բայց ես պետք է մտածեի, էլի»։ Էդի այդ քո ասած այդ անունի պահն է, էլի, որ ասում ես, հա դե ջուր ենք ասում, ելք եկել տենց 40 էջանոց պրեզենտացիա անում։ Կուզեմ մի քիչ այդ կամպեյնից խոսած, պատմես ինչա ոնց է ու ոնց եկավ այդ իդեան, էլի։ Նու իրականում պատմությունը շատ པարզ է, որտեղ հենց ռոլիկի մեջ էլ դրա մասին կա, բայց սենց պատմականորեն ինքը պետքա գա, էլի։ Ինքը այո, պատմականորեն, այսինքն բոլոր այդ ազդակները, որոնք որ դուք տեսել եք վերջում, իրանք իրենց նախապատմություն ունեն, այդ պերիոդում նախ գամ բրենդից թող գովազ չհնչի, այդ եթե Ակբայի տեղը լիներ ուրիշ բանկ, իմ կարծիքով, այդ իմ սուբյեկտիվ կարծիքն է, նաև մարդը որ պրոյեկտի վրա աշխատե, այսինքն Ակբան որոշակի չափով դեպի կանաչ բեքգրաունդ ա ունեցել, դաժե երբ որ մենք, չգիտեմ, շատ փոքր ենք եղել, իրանք այն ժամանակ որոշակի գործառույթներ թուղթ քիչ օգտագործելու հետ կապված բաներ են արել, պլյուս իրանց ագրո բեքգրաունդը ագրոբանկներ, այո, ոնց որ այդ ամեն ինչը շարժառիթ է դարել, որպեսզի մենք գանք այդ մտքին, պլյուս հաշվի առնելով նաև բրիֆում արկա որոշակի կետեր, որոնք որ նաև այդ թեմայի մասին են ու նաև այդ թեմայի մասին չէին,
այդ պերիոդում ես ու մերոնք ստաֆից շատ մարդ շատ էինք նայում դեպի դուրս ու բարի նախանձով էինք նայում, որովհետև դրսի մարդկանց գիտակցական մակարդակը այդ խնդրին բավականին բարձր է ու այդ ոչ միայն պետության անելիքն է, այլ նաև մարդիկ պետք է վերափոխվեն ու գան դրան հասկանան, որ դա ռեալ խնդիր է, լիքը խնդիրներ կա, դա մի հատ sense ուրիշ ճյուղ է, որը մեր մոտ մենք այնքան խնդրեմ ունենք, տենց է բացատրվում, որ այդ շատ sense երկրորդային, երրորդային վիճակում է, բայց երբ որ սկսեցինք, այսինքն միջև չուսումնասիրես դու ինքդ, մեկը դրան չես գալու, այսինքն երբ որ օրինակ Հայաստանում եթե դու ասես մարդկանց գիտես ինչ օվկիանոսների վիճակը տեսել ես, ցախ պլաստիկա, հայերին շատ պետքն է, որտեղ օվկիանոսը մենք Սևան ունենք, մենք տենում ենք մենակ մի հատ Սևան ու սարեր, մենք սկի չգիտենք ծով ունենալը ինչ է, մենք այո կարանք գնանք հանգստանանք, բայց միջև այսինքն այդ որ ասում եմ թշնամին տանդ մոտիկ չի լինում, դու ինքդ չես զգում։ Դրա համար որոշեցինք, որ պարտադիր պետք է կապնենք այդ թեմային, պլյուս այդ ժամանակ զուգահեռ նաև շրջակա միջավայրի նախարարության հետ ենք աշխատում ու փոխնախարարը մի հատ տենց բան ասեց, ստատիստիկա ասեց, որը որ սենց որ կոնկրետ սպանեց մեզ, ասում է առհասարակ գարեջուրը աշխարհում ամենաշատ ֆիլտրացիա անցնող հեղուկն է, հա, որ Իրան եթե գարեջուր չունենք, նաև այդպես հեղուկ, դաժե ջրից շատ։ Ու ասում է Գերմանիան հայտնի լինելով իր գարեջրի արտադրության բոլոր այսինքն իր լեգենդար վիճակներով, այնտեղ իրանց տեխնոլոգիաները պատկերացնում են երևի բոլորս, իրանց գարեջրի ջրի մեջ արդեն պատրաստի վերջնական շիշի մեջ հայտնաբերվել էր միկրոպլաստիկ։ Այսինքն միկրոպլաստիկը այդ այն պլաստիկն է, որ մենք կյանքում չենք տենա։ Այսինքն մենք խմում ենք, ինքը մտնում է մեր օրգանիզմ։ Ու սենց ոնց որ այդ ատականները սենց կողքից, այս կողմից, այն կողմից եկավ, որ մենք արդեն հələ ցույցը չկա։ Մտածում ենք դրա մասին, ուսումնասիրում ենք ու որոշեցինք ոնց որ հենց այդ brainstorm-ի սեսիաների ժամանակ որոշեցինք, որ պետքա վերցնենք այդ ուղղվածությունը ու փորձենք ոչ թե 100%-ով լուծել այդ խնդիրը, որտեղ եթե այդպես խնդիր դնենք, մենք այդ խնդիրը չենք կարողանա լուծենք, որտեղ ոչ մեկ աշխարհում 100%-ով դեռ չի լուծել ու մի քայլով, հա, մի հատ ցույց պլաստիկով, մի հատ արշավով գովազդային այդ հարցը չի կարա լուծվի։ Մեր նպատակն էր այդ awareness բարձրացնել, այսինքն մարդկանց ուշադրություն հրավիրել խնդրի վրա, ինչ որ ձևով կրթենք ու այո, նաև այդ challenge-ը նետենք, որ ճիշտ է, մի տարվա ընթացքում շատ դժվար է 4 տոպրակով հայերեն ասած յոլա գնալը, բայց վստահ եմ, եթե շատ վիզ դնես, մի քիչ բան, այտենց պուպուշ անելով վերաբերվես այդ տոպրակներին ու ծանր բաներ չդնես, այո, չգիտեմ, նույն ընդմիջումը դբերես գործի տանես, իրանք հաստատ քեզ կծառայեն։ Ու եկանք այդ մտքին, որ կարելի է combine անել երկու գաղափարը, օրացույցը ու տոպրակը ու միևնույն ժամանակ մեր համար նաև պրինցիպիալ էր շատ չանել հերթական բանկային օրացույց ու նույն այդ իմ ասած տեքստը նաև copywriting-ի մեջ էլ ա եղել հերթական բանկային օրացույց անելու փոխարեն մենք որոշեցինք ստեղծել օրացույց, որտեղ միշտ ինչ որ sense բանկերը տալիս են օրացույց, որ դու կամ այնքան լավը պետք է լինի, որ դու ուզենաս այո դնես քո սեղանին կամ կախես քո պատից գրասենյակում, կամ դնում ես միտեղ ու ինքը փոշոտվում է։ Այսինքն ինքը կամ դու հաշվապահ ես։ Կամ քեզ ստիպել են, որ պետքա կամ քեզ ստիպել են, այո։ Կամ սպտ այդ բանկում է սպասարկում։ Ես շատ լավ հասկանում եմ այդ, որովհետև համարյա 6 տարի, տենց ամեն տարի այդ բանկային օրացույցերը եղել է իմ բալևոյի տոճկեքից մեկ, որովհետև ես եմ պատասխանատուն եղել ու շատ լավ հասկանում եմ։ Հետևաբար դրա համար ինքը տենց միանգամից է կպել էլի իմ սրտի թույլ տեղերի։ Ու մենք միջև հիմա տենց էլ ապրում ենք։ Այո, ես միջև այդ պրոյեկտը պլաստիկը գցում էի աղբամանը սովորական, ճիշտ է, հələ չունենք աղբամաններ, վստահ եմ շուտով կունենանք, նո դրսում տարանջատման աղբամանները, բայց այդ պրոյեկտից հետո ես կարամ sense ձեռս դնեմ սրտից ու ասեմ, որ այդ պրոյեկտը մեզ փոխել է, երբ որ մենք արել ենք, ու մեր staff-ի կարելի ասել 100%-ը վերաբերվում է պլաստիկին ոչ թե որպես աղբ, այլ վերաբերվում է որպես
նյութ, որը որ կարելի է վերամշակել ու նորից ինչ-որ մի բան ստանալ։ Իդեպ այդտեղ մի հատ հավելում անեմ, как раз մեր գործընկերոջս հետ երեք չառաջ օրը խոսում էինք ու ասացի, բայց ինչի մենք աղբը չենք տեսակավորում։ Ասեմ էդ էլ ինչից առաջացավ այդ հարցը, էլի անկեղծ լինեմ, նայում էի հենց Ագբայի այս բանի, հենց այս campaign-ի ռոլիկը, որով որ անգլերեն, այո, չէ, այդ չէ, էդի չէ։ Ցույցը, այո, ցույցը նայում էի հենց անգլերեն տեքստով, եթե չեմ սխալվում, Ads of the World-ում տեղադրված է, համապատասխանաբար սենց ասեմ էլի, ես մի քիչ էլ տենց փորձում էի պատրաստվել, ինչ-որ background հավաքել, թարմացնել հիշողությունից, ու հենց այդ ժամանակից եկա, ասում Ժորժ, բայց ինչի մենք չենք տեսակարում, այստեղ մեր օֆիսում ինչի չենք տեսակարում, որովհետև տենց շաբաթական առնվազն, ասենք, չգիտեմ, մի 10 հատ սենց երկաթ ենք գցում, մի 20 հատ սենց պլաստիկ ենք գցում, placement եմ անում ձեռի հետ, էլի։ Ասած սենա, որ այդ իդեային ես էլ եկա, ընդամենը տենց մի գիշեր քնելով այդ կլիպի հետ, այդ ասում կլիպի հետ, այդ բանի ռոլիկի հետ, ընդամենը մի գիշեր քնելով, ես առավոտը այդ ինսայթին եկա, էլի, դրա համար ես ամեն դեպքում խորհուրդ կտամ մարդկանց, որ մի քիչ մտածեն, պարզապես մի քիչ մտածեն դրա մասին, էլի։ Եթե թույլ տաս եզրափակելով այս թեման, մի հատ լայֆ հակ մի քիչ սխալ կլինի, ավելի շատ жизненный։ Հա, կյանքի բան է, երբ որ դու սկսում ես տեսակավորել, ու երբ որ մի քիչ ժամանակ անցնում ու տենում ես դու ինչքան բանը հավաքվել, երբ որ դու սկսում ես հավաքել, մենակ այդ ժամանակ ես տենում ինչքան է ինքը հավաքվում, հա։ Մեկ-երկու սկսում ես աղբը տենց արագ-արագ ամեն օր փոխվում է, դու չես զգում դու ինչ ես անում։ Բայց երբ որ սկսում ես հավաքել մի հատ մեծ ամանի մեջ նույն, չգիտեմ, ալումինի բանկաները, նույն պլաստիկի շշերը, տենում ես դու այդքան քիչ լինելով, հա, չգիտեմ, մի հոգի լինելով կամ 20 հոգի լինելով, այդքան տենց հետք եք թողում, հələ գնա ու ասա 7 միլիարդ, չնայած ինչ 7 միլիարդ, հեսա 8-ին ենք մոտենում։ Բայց եկեք խոսանք մեր 3 միլիոնից, որտեղ մեր համար այդ 3 միլիոնի տակի հողն է կարևոր։ Դե Ռազուշ բանկից խոսեցին, կարի խոսանք էլ նաև բանկ չգնալու մասին, հա, երևի իմ կարծիքով այս ամենասպասված մասը կարող լիներ, որովհետև երևի վերջին 1.5 տարվա մեջ, մի տարվա մեջ, ասենք այս տիպի այս մասշտաբների, ասենց ասած, ֆլեշ մոբային կոմերցիոն ֆլեշ մոբ, մեկ էլ անկեղծ ես հիշում եմ բանի, դոպինգի Mercedes-ի campaign-ը ու չգիտես ինչի տենց как раз ես էդ էլ էի մտածում, որ всё же դոպինգ, հովո, աշոտ, էլի դոպինգ, հետո ցուկ, սենց էլի, այսինքն զգացվում է էլի, այդ ասենք այդ պրպտող բանը, հոտառությունը, թե որտեղ կարելի է բռնել թեման։ Կուզեմ մի քիչ խոսես իրա campaign-ի հենց սկզբից, սկսելու պահից, այդ նոր եթերից առաջ մենք որ խոսում ենք, մենք շատ լավ բան ասացիր, որ ինքը process էր հենց հաճախորդների կողմից։ Այո։ Okay, նախ սկսեմ նրանից, որ թող շատ չթվա, բայց համարյա մի տարի այս պրոյեկտի վրա աշխատվել է։ Ու բնականաբար որոշ տեխնիկական բաներ են հետ πάει, բայց մեծ հաշվով այդ տարին տևել է պրոյեկտը վերջնական մշակելու, միջև սրան գալը եղել են 3-ից ավել մեծ գաղափարներ, ու big idea կոչվածները, որոնք որ ինչ-ինչ պատճառներով մենք ինքներս ոնց որ սպանել ենք իրանց, որովհետև հասկացել ենք, որ իրանք այդքան խնդիրը չեն լուծում մեր առաջ դրած։ Նայեք, պարզից էլ պարզ էր, այսինքն մենք մինչև այդ վերջնական իդեային գալը ուսումնասիրել ենք ամեն ինչ, հա, ընդհուպ մինչև կարդացվել են App Store-ում, եկե Play Market-ում հին application-ի բոլոր կոմենտները, հա, մարդկանց, review-ները, հա, review-ները, ովքեր որ բողոքում էին application-ից ու
բացառել ոչ մի բան չի կարելի, այո, application-ը բավականին հին էր ու չէր թարմացվել երկար ժամանակ, որովհետև կոնկրետ ԱԳԲ-ն շատ այլ այդ պիրուդում ուրիշ գործառույթներ ա ոնց որ իրականացրել ու ոնց որ այդ մասին հասել են 2020 թվականին։ Այսինքն ուրիշ process-ներ ա բարելավել, ուրիշ process-ների վրա ռեսուրսները դրվել ու այս թվականին եկել էր այն պահը, որտեղ որ իրանք application-ի մակարդակով պետքա գային IO հավասարվեին մնացած բանկային ոլորտում արկա հավելվածներին ու մի բան ավել։ Հա, մեր որպեսզի ներքին շատ բաներ չասեմ, բրիֆի լոգիկայի մեջ, այս մասը լրիվ օքեյ է, կարծում եմ, դա հենց այդ NFC կտորն էր, որը որ բոլորը խոսում են դրա մասին, ասում են UTP, USP, հա, տարբեր ձևերով ասում են, բայց եթե մեր խոսակցության մեջ ավելի առարկայական սարքենք, այդ UTP կոչեցալը NFC-ն էր, որը որ թույլ էր տալի մարդկանց հենց հեռախոսը նոտիկացնելով POS-ին, կատարել է։ Ու այդ ամեն ինչը հասկանալով, որ այո, շատ հնարավոր էր, կարար վերսիա լիներ, որ բրիֆը դա թույլ էր տալիս, որ արվեր շատ safe գովազդ, հա, իմիջային մեդիա լավ coverage ունենալով, ուղղակի մարդկանց ասել, որ ժողովուրդ, գիտեք ինչ, այս մեր հինն էր, այս մեր նորն է, քաշեք այս նորը եւ այլն եւ այլն։ Բայց մենք հենց այդ մտքի վրա ենք մեզ բռնել, որ այո, այն մարդիկ, լոյալ մարդիկ, ովքեր որ միջև հիմա ոնց որ ԱԳԲ-ի հետ են եղել ու շարունակելու են լինել, իրանք ինչ որ չափով այո կունենան այդ բողոքական վիճակը, որովհետև չի թարմացրել ու չի թարմացվել ապու, ոնց որ մենք այդ մտքից ենք եկել ստրատեգիկ առումով, որ արշավը պետք է ունենա որոշակի չափով պրոտեստի կոչ հենց կոնկրետ սպառողների կողմից դեպի բանկը ու բանկը դրան պետքա պատասխանի։ Բայց այդ երկու մեսիջը պետքա լինի մի տեղում։ Այսինքն ես հիմա չեմ խոսում թիզերի մասին, ես խոսում եմ վերջնական վիզուալի, երբ որ ասում եմ ԱԳԲ չեմ գնալու ու տակը ոնց որ headline-ը ասում է բանկի ինչպես ուզում ես նոր հավելվածով։ Ստեղ ոնց որ երկու հոգու բանկի ու սպառողի դիալոգն է մեկ տեղում։ Ու այդ կոնցեպցիան երբ որ եղավ, պլյուս էլ բանկ չեմ գնալու կտորը նաև խիա հենց դա ընտրվել, որովհետև երբ որ application-ը լինում է բազմաֆունկցիոնալ, այո, լիքը առիթներ, լիքը բանկ գնալու առիթներ չեզոքանում են այդտեղ, բնականաբար մենք հենց մեր իրականության մեջ չենք հասել նրան, որ Հայաստանում կա մի հատ նենց բանկ, որտեղ որ չես կարող, դու առանց գնալու կարողանաս 100%-ով սպասարկվես, թե որպես ֆիզիկական անձ, թե որպես իրավաբանական անձ։ Ու երբ որ այն ամեն ինչը ինչ որ մենք տեսել ենք, այսինքն այդ մուգ գույները, այդ կարմիր պլաշկան, հա, այնտեղ որոշակի քննարկումներ կար, ես ժամանակս որ ներում էր, հետևում էի, կարդում էի, որ մարդիկ ասում են, այլ եթե այդ կարմիրը մի քիչ ավելի նուրբ արվեր, մի քիչ ուրիշ բան կլիներ, այ եթե ֆոնը մի քիչ գունավոր լիներ, այդ ես էլ եմ, մենք չենք ուզում, որ մեր հերոսները ժպտային։ Այո, դա ի սկզբանե պլանավորած է եղել, որովհետև պրոցես տանողը հիմնականում չի ժպտում։ Մենք չենք ուզում, որ այդ պլաշկան լիներ գունավոր, մենք ուզեցել ենք, որպեսզի որոշակի բացասական էֆեկտ ունենա այդ ամեն ինչը ու հաշվի ենք առել, որ մենք մեր մասով, բանկն էլ իր մասով, որ այո, բացասական կոմենտներ հաշվի առնելով նաև որ մարդիկ փող են վերցնում, հա, բանկներ չի որ բանկերի այդ ռեյտինգային վիճակը 100%-ով միշտ ինչ որ խնդիրներ լինում են, որտեղ ինքը շատ խոցելի կտոր է, խոսքը գնում է բոլոր սերվիսը միշտ միտեղ մի հոգու կարա չբավարարի։ Եթե մեզ ինչ որ մասով չբավարարեց, մենք կարող ենք մի հատ կոմենտ գրենք կամ ասենք դե լավ մարդիկ են, բայց կա մի հատ հստակ սեգմենտ, ովքեր որ կունենան մի հատ խնդրեմ, հաստատ շատ ավելի վատ են արտահայտվում ու ամենավերջին կոմենտներով ռևյուները լցնում են։ Ու որոշեցինք սկսել թիզերով, որպեսզի հարցականներ թողենք ու փորձենք ստրատեգիկ առումով նենց անենք, որպեսզի մարդիկ սպասեն, թե ռիվիլում, հա, վերջնական գովազդային արշավը ինչ ասելու։ Ու սկսեցինք շարժվել այդ ստրատեգիայով ու ունեցանք այն ինչ որ ունեցանք,
Ինեկո բանկը միացավ Վարշավին ու իրականում այդ շատ ողջունելի էր, որովհետև բացի այն, որ Ագբան հաստատեց այդ կոնցեպցիան, իրանց ամեն ինչ հաշվի առնելով, դուխի առումով, նաև պետք է ունենալ դուխ ու պատասխանել այդ արշավին, որը որ շատ կայֆ էր, ու այո, ինքը իր մասով նաև ինչ որ ճշտային լոգիկա ուներ, այսինքն եթե քո product-ը համապատասխանում է, դու կարաս այդպես խոսես։ Ու եղավ այն ինչ որ եղավ, որ շատ կարճ պերիոդում այդ բացասական նոտան սկսեց գնալ դեպի դրական, ու մենք ոնց որ reveal-ը արեցինք։ Reveal-ը արեցինք ռոլիկով, կարամ ռոլիկից էլ երկու բառ ասեմ, արագ։ Մինչև ռոլիկը մի հատ էլի փոքր դիտարկում էլի, իրականում սենց ասեմ, հենց առաջի անգամ ես բիլբորդը տեսա, եթե չեմ սխալվում, այդ Մարաշի խաչմերուկում էր։ Առաջի անգամ ես այդ բիլբորդը երբ որ տեսես, մի անգամից պատկերացրեցի, որ այդ բանա on-line banking-ի գովազդ է, որտեվ ասենք parz-ից էլ parz է, էլի այնտեղ պրոստը պետքա շատ այնց պարապած անֆայմ լինես, որ չջոգես ինչի մասին է խոսքը։ Բայց ես առաջի պահին իմ մոտ իսկապես տարակուսանք էր, որովհետև եթե մի քիչ ավելի օբյեկտիվ լինենք, մինչև հիմա բանկային հավելվածների մեջ ինչ-ինչ առումներով իհարկե տենց Ineco-ի մոբայլը չեմ ասի 100%-ով, բայց գոնե առնվազն 99%-ով ինքը տենց համապատասխանում է մեր պատկերացրած իդեալականին, ինչու իհարկե ինչ որ պակաս բաներ կան, բայց գոնե հայկական բանկերի մեջ առաջատարներից է, լավ, չվիրավորեմ կամ չնեղացնեմ ուրիշ գործընկերներին, ու իմ մոտ տարակուսանք էր, որովհետև եթե բոլորը գիտեն, որ օրինակ Ineco-ն մոբայլի ու retail banking-ի առումով, distance banking-ի առումով, ասենք տենց top է, իմ մոտ միշտ այդ հարցը առաջացել է, ու երբ որ Ագբան էր ոնց որ ասած հայտ ներկայացնում mobile banking-ի, այդ ժամանակ ես ինձ շատ տարակուսեցի, ու ես հիմա ուզում եմ բոլորին իլուր ասել հետևյալը, նաև իգիտություն քեզ, որ այդտեղ շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ, ես բանի mobile app-ի դուրս գալուց հետո քաշել եմ հեռախոսից մեջ, պրոստը հիմա live-ն է ստեղ գնում, չեմ կարա ցույց տամ։ Քաշել եմ հեռախոսից մեջ եւ մոտակա օրերս պատրաստվում եմ Ագբա բանկի հաճախորդ դառնալ, ուղղակի փորձարկելու համար, զուտ տեստինգի համար։ Իսկ դու NFC-ին բան չանի, չքաշի։ Հա, հա։ Չէ, իրականում այդ էլ է կայֆ բա, որ օրինակ ասենք Մոսկվայում որ տեսնում ես մարդիկ մետրո մտնելուց sense անցնում են, մեկ էլ ասենք iWatch-երը sense կպցնում են տնկ ու անցնում են բան, sense ասում ես, «Էս ի՞նչ է կատարվում» ու ասենք ընդհանրապես Մոսկվայում, էլի, կամ բան է, սուպերմարկետում բանը վճարում ես անում, sense նայում են դեմքիդ ու ասում են վինալիչկա ասում ես դա ասենց ու ասենք էդի ասում է գզետը 50-անց մեծ կրծքերով տատիկ էլի միասին լավ օքեյ արի մի քիչ էլ ռոլիկից խոսանք որտեվ այո ռոլիկն էլ ինքը էլի որոշակի առումով բան ուներ իր մեջ այդ քո ասած պրոտեստանտի մոտեցում ուներ եւ միևնույն ժամանակ իր այդ դինամիկան ահավոր դուրս եկավ դինամիկան Իրականում sense մի քիչ փորձեմ ճակերտները բացելով գնանք առաջ ես միջև ես նշեցի որ բացի այն որ կա application-ը մեջ NFC կան լիքը ուրիշ օպցիաներ հա դա մատնետկով մուտնա կամ Face ID-ով կամ այսպես ստանդարտ բաները որը որ մեր շուկայում ցանկացած app պետք է ունենա քարտից քարտ փոխանցում եւ այլն մենք ի սկզբանե մեր առաջ նպատակ ենք դրել ստրատեգիկ առումով որ նմանատիպ ոչ մի կոմունիկացիա ռոլիկում հա որը որ այս արշավի մեխներ
չպետք է լինի, որովհետև դու դրանով ոչ մի նորություն չես ասում։ Այսինքն իմաստ չկա դրա մասին եւս մի անգամ ասել, եթե դա քո մոտ USP չի։ Ու դրա համար մենք քանի որ նաև ունենք կոնկրետ խնդիր բրիֆով մի level հա սեգմենտի հետ սկսել խոսալ ավելի երիտասարդների հետ, չեմ ուզի ասեմ որ սերունդ, որովհետև հիմա հենց այդ սերունդների փոփոխման ակտիվ շատեր ասում են Gen Z, բայց Gen Z-ը հələ իմ կարծիքով ու առասարակ ուսումնասիրելով իրանց cash flow-ի տեսանկյունից իրանց պիկի վրա չեն ու պիկից շատ հեռու են, այսինքն հիմա զուտ ներդրում է արվում Gen Z-ի վրա, որ հետո իրանք դառնան սպառողներ, նպատակ կա 25+, հա, ավելի նորարար, ավելի ազատ, ավելի դուխով հայերին կպնելներ, ովքեր որ աշխատում ու ապրում են Հայաստանում, ովքեր ում համար լիքը կարծրացած իրականությունից կարծրացած գաղափարներ էական չեն իրանց կյանքում ու այդտեղ նպատակ կար ցույց տալ թեթևություն, ցույց տալ կյանք, մի հատ storytelling, որտեղ մարդիկ ապրում են ինչպես ուզում են, հա, ու չուզեցանք որպեսզի այդ ապրել ինչպես ուզում ես գաղափարը շատ ռոմանտիկ ցույց տայինք, այլ ցույց ենք տալի շատ sense ինսայդերսկի վիճակներով նույն այդ ծրագրավորող կամ մոնտաժանող տղան, ով որ հա այդ տապոչկեքով ու խալաթով իջնում է սուպերմարկետ, մարդ ուզում է սնիկերս աուտում, այդ սնիկերսի ինսայդը, որը որ շատ կարևոր էր մեր համար, ու սնիկերս չէ, ցանկացած ուրիշ բան, կարա բատոնչիկ, երբ որ լիքը մարդու ես գիտեմ ու Դաժե տենց մի հատ survey կար որ նայել ենք թե ովքեր են սուպերմարկետի ներսում ուտում, հետո նոր անցկացնում, դա էլ էլի դուխի հարց է։ Հիմա ես մարդ եմ ուզում եմ այո, հենց տեղում ուտեմ, քիչ պիտի ուտեմ, ով է ինձ արկել է։ Ու պրոստե տեղ են ամենա նեղվելու կտորային է մարդկանց մոտ, երբ որ դու դատարկ տենց շոկոլադը ճտծում գցում են փողոստա։ Ճիշտ տալիս ես այդ կասայի աշխատողին ու ինքը տենց մի տեսակ հեգնական հայացքով sense նեղված նայում է քեզ։ Այսինքն այդ փոքր դետալներով փորձում ենք բացատրենք ընդհանուր այդ մարդկանց մոտեցումը կյանքին, պլյուս ցույցից է այնտեղ placement արվել մի քանի հատ մեր համար նպատակը կտորից տոպրակի մասին ես ասում։ Այո։ Կներես մի հետաքրքիր դիտարկում են համբուրվողների տեսարանը բանկից ոնց են հաստատել, չէ՞ որ բանկը կոնսերվատիվ է, իսկ դա նեոռեալիզմ է։ Շատ արագ, մատերս չեմ խաչել, շատ արագ է հաստատվել, ասենց ասեմ, եթե այս ամեն ինչը հաստատվել է, պատճել է իմ կարծիքով ամենափոքր բանն է։ Ռեալ սա պատճելից են խոսում, բայց պատճել են որ ինձ թվում է այդ level-ը անցել ենք արդեն Հայաստանում, չգիտեմ, որ սենց ասեմ, տեխնիկապես կարա հա, բայց էլի ինչ որ հոգեբանական բարիերներ կա, ռեալ ես տեսնում եմ էդի ամենօրյա աշխատանքում գործընկերների հետ ես ֆիքսում եմ, էլի մարդիկ ասում են, հա, մենք ազատ ենք, բայց էլի ինչ որ sense ներքին կաշկանդվածությունը սա բան անում, հատկապես գիտես ինչից են նեղվում, հատկապես նեղվում են սոցիալական ցանցերում նեգատիվ sense ասած կոմունիկացիաներից ու երբ որ փորձում ես բացատրել, որ ժողովուրդ այդ նեգատիվ կոմունիկացիաների դեմը առնելու ձևեր կան, մոտեցումներ կան, լուծումներ կան, ամենակարևորը մի քանի բաներ կա, որոնք որ կարելի է ճիշտ անել ու ինչ ուզում են թող ասեն, տենց այդ կա այդ կաշկանդվածությունը կա, հավատա, ես համբուրվել եմ, գիտեմ։ Մեկ էլ մի բանի վրա եմ ուզում ուշադրություն հրավիրեմ, որը որ շատ աշկ ծակեց, գոնե առնվազն իմ համար, որը որ հայկական գովազդային sense ասած միջավայրում եթե նորամուծություն չի, գոնե ասենք եզակի անգամ են դա օգտագործում, խոսքը մոբայլ ադապտացված վիդեոյի մասին է, որ ամենաառաջի կադրում ցույց եք տալի հեռախոսը շրջելու պահը։ Ամենաառաջի կադրում, այդ ասում եմ, այդ Հայաստանում, չգիտեմ, օգտագործվել է թե չէ, ունեք տենց ինչ որ ինսայթ։ Չեմ տիրապետում ես այդ ինֆոին, կարող է հարած լինեն, չեմ բացառում, բայց քանի որ ռոլիկը ինքիրանով անամորֆիկ
օպտիկայով էր նկարած ու ինքը շատ լայն է, այսինքն Հա, այո։ ստանդարտից, չնայած եթե նույնիսկ դրանից ավելի նեղով ես անում, то մոբայլի համար այո ցանկալի է պատտել իրան, որ մաքսիմալ էֆեկտը ստանաս ու հենց այդ նպատակով էլ այդ մոբայլի ադապտացիան գնացել է։ Սկզբում մտածում էինք որ դե վրան գրած է շրջիր հեռախոսը, թեքիր հեռախոսը։ Բա դեսքթոփով նայող մարդիկ ինչ են անելու, կարող է էկրանը բռնել շուռ տան, բայց հետո հասկացանք, որ պրինցիպի կարիք չկա բացատրելու ու ով որ ուզում է շրջի, թող շրջի, նամանավանդ երբ Չէ, այդ վիզուալ բանը գործիքը այդ որ վիզուալ այդ մի կադրը, մի վարքյանը որ կա, իրականում էդի արտասահմանում շատ է օգտագործում, հատկապես տուտորիալ վիդեոների մեջ, հատկապես ես գործի բնույթով շատ եմ նայում Google-ի, Facebook-ի տուտորիալները, իրանք միշտ ունեն դիմացից այդ, որովհետև հասկանում են, որ մոբայլ կոնտենտը այսօր պրիվիլեգիրованный ամենաշատն է ու մոբայլ վիդեո նայելու համար իհարկե հեռախոսը հորիզոնական պահելը այդ ոնց որ արդեն վարքագծային է, էլի, պրոստը պետքա հուշես, որ հաջորդ վարքյանին արդեն տեղափոխվել է։ Արդեն երևի թե լավ իմաստով կոմպլեքս կդառնա բոլորիս մոտ, հեռախոս, այսինքն այն նյութը, որը որ քեզ հետաքրքիր է, շրջած նայես, որ մաքսիմալ շատ ինֆո կարողանաս ստանաս կամ կայֆ ստանաս, որտեղ կարող է մարդը կինո է նայում։ Կինոյի դեպքում վստահ եմ բոլորը թեքում են։ Հա, այո, կա տենց բան։ Եվ մի բան էլ կուզեմ էլի խոսենք, խոսքը նաև երաժշտական ձևավորման մասին է։ Կուզեմ հասկանալ երաժշտությունը ինքը հատուկ գրվել է հոլովակի համար, թե ինչ-որ սթոքերից փորձել եք գտնել համապատասխան ու ինչի համար այս հարցը ինձ հետաքրքրում, որովհետև ինքը իմ համար շատ անսպասելի դինամիկա, շատ։ Ես մի քիչ ուրիշ ձև էի, ասած ձայնը անջատած դու իրան ուրիշ բան ես պատկերացնում։ Ձայնը միացնում ես ինքը քեզ լրիվ ուրիշ տեղ է տանում։ Երաժշտությունը գնված երաժշտություն է ինքը իրանով ու որոշակի կոնկրետ այս ռոլիկի համար ադապտացիաներ է արած, հենց կոնկրետ մեջը փոփոխություններ կա, որոնք որ զապոս են արվել ու փոխվել են ու հասկանալով ի սկզբանե հոլովակի հենց այդ այսինքն storyboard-ից ի վեր այդ դինամիկան պահանջվում է ու սյոմոչնի պլաշատկայում ամեն ինչ արվել է թիմի կողմից, որպեսզի այդ դինամիկան լինի, իմանալով նաև երաժշտությունը։ Այսինքն կարելի ասել այդ ռոլիկի մեջ մենք չենք ուզում էլի ժպտացնեինք հերոսներին, որ ընդեղի այդ վիճակը մի քիչ բաց էր, այդտեղ նպատակը դրվել է հենց երաժշտության ու դրայվով ու դինամիկայով։ Դաժե այնտեղ են խուճ ու ճաղճկա մունատ ռոժը, տենց, հա։ Հա, վերել բալանսի։ Իրականում այնտեղ շատ մեսեջներ կա, օրինակ ճարտարապետ տղան, երբ որ այդ երկու տատի պապիներին զարմացնում է պրեզենտացիա անում, հետո կնոպկեն սխմը աշտարակը վառվում է։ Մենակ ճարտարապետ, այսինքն այդ կերպարը մենակ ճարտարապետը չի, ինքը այդ տատի պապին սիմվոլիզմն է մեր հայկական այն ճյուղերը, հա, մարդկային, ովքեր որ երիտասարդությանը, չգիտեմ, տանում են դեպի safe option-ների ու այդտեղ ոնց որ այսինքն ցույց են տալ երկու ստանդարտ շենք ու մի հատ շենք, որը որ կարող է եւ ինքը ստանդարտ է, բայց իր մատուցումն ու մոտեցումը լրիվ ուրիշ ձև է։ Լիքը սիմվոլիկաներ կան մեջը դրած, որոնք որ շատերը կարան չհասկանան, շատերը կարան հասկանան, բայց չենք ուզեցել դրանք անենք մենակ այն մարդկանց համար, ովքեր կհասկանան, այսինքն կոմպլեքս երբ որ դու նայում ես, ինքը տա քեզ իմիջի մի հատ նոր շունչ ու սոտիկի մեր նպատակը նաև այն էր, որ մարդիկ հասկանային, որ բանկի մոտ, ակբայի մոտ ինչ որ բան փոխվել է ու պատրաստվում է փոխվել։ Իսկ եթե մենք չիմանայինք, որ բանկը պատրաստ է փոխվել ու շարունակել փոխվել, բնականաբար իրավունք չենք ունենա անենք այն ինչ որ արել։ Դա լա հաշվի առած էլի։ Հասկացա։ Աշոտ ջան, այսօր մեր Դավիթի հետ տենց շատ հետաքրքիր մի հատ բանավեճ ունեցանք։ Խոսքը վերաբերում է նրան, որ քննարկում էինք օրինակ product թե brand։ Այսինքն մենք վիճում էինք այդ հարցի շուրջ, որ ինչին պետք է նախապատվություն տալ product-ին թե brand-ին։
Ես կուզեմ նաև քո կարծիքը լսեմ այդ հարցի շուրջ, էլի։ Տենց ինքը շատ լիքը ուրիշ հարցեր ունեցող հարց է, բայց product թե brand։ Ես չեմ ուզենա հիմա թվամ խաղաղության աղավնի, բայց եթե թվալու եմ, то ինչ արած։ Մի հատ օրինակ պրոստը կարամ բերեմ, ինչքանով է կարևոր product-ը, սկսեմ, ես դաժե չգիտեմ, որ մեկը որն եք պաշտպանը։ Ասենք COVID-ի ժամանակ լուրջ բրենդեր մահացան, հա, օրինակ Hertz-ը։ Ու տեղ հենց product էր շակերտավոր մեղավոր ասածը, որովհետև իրանք ես չեմ ուզում ասեմ, դե գիտես ինչ չադապտացվեցին սիտուացիային, որովհետև car rent-ը ադապտացնել այս սիտուացիային, չգիտեմ, մի քիչ բարդ է, բայց ես կարծում եմ, որ կարա կանխատեսվեն կամ նոր product-ներ ստեղծվեն, որ մենակ, չգիտեմ, նույն auto rent-ը չլինի, որպեսզի երբ որ գալիս է այդ սև օրը, ու այդ սև օրը չի գալիս էլի մենակ COVID-ի տեսքով, 1000, այն որ ասում մահը տարբեր ձևերով է գալիս, խալաթով ու տրորած տոպրակից։ Դա ճանջերն են տենտեն։ Ամեն մեկը ինչ որ ձևով է տենում այդ մահը ու պետք է այդ մահին միշտ պատրաստ լինել ու միշտ ասում էին հարթեցրեք կորը, բիզնեսի դեպքում այդ կորը երբ որ հարթանում է, պետք է միացնես կետիկ դնես, էլի բարձրացնես վերև քո product-ով։ Իսկ brand կոչեցյալը իմ համար այդեն ուժն է, որը որ թույլ է տալի քեզ վաճառել քո ապրանքը ու էմոցիոնալ կապել քո ապրանքը մարդկանց հետ, այլ միևնույն ժամանակ ինքը մի հատ իմ համար դա տենց է, անգիտակից գնման մի հատ sense emblem է, որտեվ վստահ եմ մենք լիքը գնումներ մեր առօրյա անում ենք չգիտակցված, հա, մեր էմոցիոնալ։ Ես ինքս տենց եմ, ես երբ որ մտնում եմ սուպերմարկետ ու կանգնում եմ մի հատ ինչ-որ տաղավարի դեմ, ես գժվում եմ, պրոստը ասում հիմա այս մարքետոլոգները են բանի մեջ են, 9 ֆրանկի մեջ որ տեկները 99 ֆրանկը վճեր, չեմ հիշում որի մեջ էր, որ կոնկրետ են որ պայքար է գնում, ասում է, սենց է մտածել, այս գույնն արա, այս սենց արա, որ մեկը ես պետք է առնեմ ու այո, մենք լիքը դեպքերում ես գնով եմ ուղղորդվում կամ լիքը դեպքերում ինձ պրոստը տուփն է հետաքրքրում ու այդտեղ հենց այդ բրենդի կտորն է։ Շատ դեպքերում էլ պրոստը ասել են արիելար գունավոր։ Մեր իրականության մեջ ամենակարևոր բանն է, այդ սարաֆանկեն վրա ասում են, պլյուս խորհուրդը, նամանավանդ հայերիս մոտ, որտեղ մենք սիրում ենք մեր ընկերներին, մամաներին, պապաներին վստահել։ Կներես մի հատ հետաքրքիր ինսայթ էլ իսկ հեջն այնց լինում է, որ տուն գնալուց զանգես տուն ասես ինչ բերեմ ու քեզ մի հատ ցուցակ ուղարկեն, ու որտեղ որ հստակ գրած է որ բրենդի, ինչ ծավալի, որից, ինչ։ Հա, ոչ լինում է, իմ համար բրենդերը արդեն շուտվանից բրենդ չեն, ստեղ ուրիշ օրգանիզմներ են էլի ձևավորվում։ Հասկացա։ Հետաքրքիր է այդ լսելու այդ թեմայով, չգիտեմ, ընդհանրապես մտածում եմ լոգոները ակտուալությունը կորցնում են, արդեն եթե ուշադիր լինես, վստահ եմ նկատած կլինես, բրենդերը identity-ի վրա են սկսում իրանց խաղալ, այսինքն իրանք լոգոները հանում են, լիքը տենց փորձեր կա, ինադու լոգոն հանում են, թողում են մենակ գույնը, այսինքն դու եթե չեմ սխալվում, Heinz-ները վերջերս լոգոն հանել էր, թողել էր մենակ իր identity-ն, այսինքն ինքը այնքան հզոր է, ինքը այնքան փող է ժամանակին ծախսել, որ դու իր դիմագծերը ֆիքսած լինես, որ ինքը չի վախենում հանի այդ ամեն ինչու դու էլ իրան ճանաչես։ Հասկանալի է։ Իրականում ես իմ պատկերացումով մոտարապես մոտեցումը սենց է, որ բրենդը ինքը կարճաժամկետ արդյունք տվողը, կարճաժամկետ ասելով մինչև 10 տարի, իսկ պրոդուկտը շատ ավելի երկարաժամկետ պետք է լինի, բայց խնդիրն է նա, որ պրոդուկտների life cycle-ը ավելի կարճ է, քան պրոդուկտի ընդհանրապես կյանքը, որ չգիտեմ, հիմա այնց արագ է սկսել կյանքը զարգանալ, որ
երբ որ iPhone-ը իր առաջի մոդելն էր հանում, այդ ժամանակ iPhone-ը ինքը այո բրենդ էր, բայց հիմա նույն iPhone-ի ամենավերջի iPhone-ից շատ ավելի լավ Huawei կա երկու անգամ էժան, այսինքն դեռ արդեն product-ն է աշխատում, ինչևից է մեկ էլ մի sense էլի բան, որը որ կուզեմ դրա մասին էլ քո vision-ը իմանալ, խոսքը վերաբերվում է, տես օրինակ հիմա ժամանակակից digital դարում ոնց է, ամեն մարդ ով որ ունի այս չիպավորումը, ամեն մեկս այս չիպի միջոցով հստակ համակարգերը ֆիքսում են, հա, մեր գտնվելու վայրը, ֆիքսում են մեր, այսպես ասած, գործողությունները, մեր վարքը եւ ըստ էության ամեն ինչ որ գործողության արդյունքում մեզ ամեն մարդու տրվում է որոշակի օրինակ թագեր ու ի վերջո ամեն մարդ ինքը sense ինչ-որ թագ cloud է, որի արդյունքում որ այդ թագերի հիման վրա մենք ընկնում ենք ինչ-որ տարբեր սեգմենտների մեջ ու մարքետոլոգներն ասում են այս իմ սեգմենտն է ու սկսում են մեզ ասենք տարբեր խուժան ռեկլամներ ցույց տալ։ Հիմա ասածս ինչն է։ Ընդհանրապես ու էսի ինչի արդյունքն է, էսի կարծում եմ նրա արդյունքն է, որ այս տեխնոլոգիաների միջոցով կյանքը դարձել է բացարձակ թափանցիկ։ Հիմա արդեն այդ privacy հասկացությունը, այս հեռախոսը գրպանումը դա դու արդեն privacy չունես, էլ չեմ ասում խոսալու կամ ինչ-որ բանի մասին։ Ու այս sense ասած բացարձակ, որ մարդիկ բացարձակ տկլոր են, հա, այս միջավայրում ընդհանրապես ինչ պետք է անել, որպեսզի a հասարակ մարդը չգժվի եւ b մարքետոլոգներն ինչ պետք է անեն, որպեսզի շատ ավելի լավ կարողանան վաճառել իրանց իդեան, ապրանքը, ծառայությունը, չգիտեմ, ինչ որ մի բան։ Նախ իրականում բավականին բարդ հարց է տալի, Ալջան։ Կա մի հատ մինուս, որը որ ամբողջ աշխարհում արկա է ու շարունակում է այդ մինուսը երկարել, իմ համար ինքը այս հարցից հետ հելևոր կապ չունի, ուղղակի մի քիչ խորքից եմ սկսում, այդ կոնֆորմիզմն է, որին որ սաղս եկել ենք ու հիմիկվա մարդը, մենք ես էլ դու էլ ու բոլորը դարել ենք գեր կոնֆորմիզմ հարգող, հա, այդ ամեն ինչը պետք է հարմար լինի, արդեն ինչ-որ մի բանի վրա եթե կնոպկա չկա, այդ արդեն մեր դուրը չի գալի, եթե չգիտեմ կռիչքն մի քիչ դժվար է բացում ենք, բողոքում ենք։ Իրականում այդ ամեն ինչի իմ կարծիքով մարդուն թուլացնում է, այսինքն այն մարդը, որ եղել է, չգիտեմ, 100 տարի առաջ, իր իմունիտետով, իր մկանային համակարգով, հա, եթե մենք այն ժամանակ գոնե ինչ-որ ֆիզիկական բան էինք անում, ոչ թե պարապելով, այլ պրոստը դու ապրում ես ու դու ֆիզիկական գործեր ես անում, որտեվ կյանքն է քեզ տալի այդ ֆիզիկական գործերը։ Հիմա դուրս է գալի այդտեղից, այսինքն մենք քանի գնում է մեզ թուլացնում ենք։ Բրասլետ ենք առնում ու չենք գնում։ Այդ ամեն ինչը շատ վատ է, ինչ որ մի տեղից դուրս է գալու ու այո, այդտեղ ես ոլորտից եմ, բայց միշտ ասում եմ, որ դրա ներդրումը հենց բրենդեր ունեն, ամենամեծ ներդրումը տարբեր տեսակի է, ամեն մեկը այդ կոմֆորտը փորձում է այդ սպառողի համար ստեղծել, կապ չունի դու սերվիս ես մատուցում, թե պրոդուկտ ես մատուցում։ Օրինակ ասում ես տնից դուրս մի արի բանկ, մի քայլի, հերթ մի կանգնի։ Այո, այնտեղ նույնիսկ այդ կոմենտների մեջ մի հատ բան էի տեսել, որ կռիվ է գնում, այս մի բանկն էինք հալալ գնում, այն էլ փագին վրեքներս։ Եթե չեմ սխալվում, հենց խոսքը այն ինչ որ հիմա ես ասում եմ, խոսքը գնում էր աշխարհի թվայնացման մասին, մեկ ասում էր, որ թվայնացումը լավ չի, վատի է բերելու այս կոմենկոմ ու եթե չեմ սխալվում, այդ հարցին էս ծրագրավորողը իր պատասխանը իմ համար բավականին adekvat էր, երկուսն էլ adekvat է principi ու ասում էր, որ դու այդ process-ը կյանքում չես կարա stop տաս։ Այսինքն մարդկության, մարդու զարգացումը թվայնացման մեջ այս պերիոդում ու դրան ոչ մեկ չի կարա դրա դեմը առնի։ Ինձ թվում է մարդիկ պետքա ինչքան շատանում է գովազդայինների կողմից ատական, իմ կարծիքով, հա, մարքետոլոգների կողմից ու մեր կողմից, մեր գործընկերների կողմից մարդիկ ձեռք են բերում այդ գովազդային իմունիտետ կոչեցյալը ու քանի գնում է բարթանում է իրանց
հասնել է, որովհետև համ բրենդերն են շատանում, համ գովազդը դարձել է այս բային on-line-ի պատճառով շատ հեշտ հանրամատչելի բան։ Այն ժամանակ պետք կարելի է դաժե չասել, հա, ով որ չգիտեմ TV-ով էր երևում կամ ինչ որ ուրիշ տեղով, ուրեմն ահագին ապրած ուներ, հա, հայերեն ասած, բայց հիմա այն նոր սկսնակ ստարտափային վիճակում, այդ սաղմնային վիճակում գտնվող բիզնեսը իրան կարա թույլ տա թվայինով ինչ որ որոշակի կներես ես քեզ ավելին ասեմ, հիմա դեռևս բիզնես չսկսած, մարդիկ նիշա են պրոբանում հենց գովազդով։ Այսինքն մարդը գովազդ է միացնում, ասում է ես վաճառում եմ, չգիտեմ, զրթիքներ։ Ու երբ որ տեսնում է դրա պահանջարկը կա, որ սկսում է զրթիկ արտադրել, էլի, ռեալ տենց քեզ գիտեմ։ Կոչվածն է, որը որ շատ ճիշտ է, որտեղ այս դարում մեր մոտ է լիքը кейսեր եղել, որ մենք ասել ենք ավելավա դու այդ փողը որ պետք է ծախսես այս փուլում գովազդիդ վրա, ինքը չի աշխատել, ավելավա դիր պրոդուկտիդ վրա, որտեղ ես դրան եմ հավատում հիմա, եթե պրոդուկտը լավը չեղավ, մի օր դու սատկելու ես, մեկա։ Այսպես ասած պալիտ ես լինելու, հա, հայերեն ասած։ Ես լրիվ կիսում եմ քո մոտեցումը, այո, ես էլ եմ պրոդուկտի կողմնակից։ Իմ եթե հավն ու ձունա կարելի է ավելի շատ իմ համար պրոդուկտ, հետո բրենդ, եթե 0-ից է այդ ամեն ինչը ստեղծում, որովհետև պրոդուկտը ամենակարևորն է, եթե ինքը չտարբերվեց ոչ թե գովազդով, այլ ֆունկցիոնալությամբ, որովհետև գովազդը այդ ամեն ինչը ուղղակի հասցնում է տեղ։ Մենք միշտ ժողովուրդ, մենք մարքետոլոգների գործիք ենք։ Մեզ վերցրեք, տվեք բրիֆ ու ինչ ուզում եք մեր հետ արեք։ Մենք գործիք ենք։ Մեզ մի խառնեք մարքեթինգի հետ, որովհետև հիմա PR, մարքեթինգ, գովազդ, սա խառնվել է իրար մեր իրականության մեջ։ Ու ամենակարևորը այդ բոլոր բառերից առաջ digital են դնում, digital նախդիրն են դնում ու ինքը դառնում է լրիվ ուրիշ բան, էլի, որ digital դնում են, հետևից էլ տենց մի զրո ավելացնում են ու տենց կայֆ է։ Եվ մի հատ էլ սենց մի հարց, օրինակ լինելով հենց հայկական շուկայում աշխատող հայկական ընկերությունների հետ առնչվող, վստահ եմ դու տենց նաև ինչ որ կերպ նաև տեսել ես, լսել ես, հնարավոր է որ առնչված լինես հայկական ստարտափերին, հատկապես IT-based, IT ոլորտի ստարտափերին։ Ես կուզեմ, որ մի քանի բառ, օրինակ, քո պատկերացումով, քո աշուշենյան, քո զգացողությունները, ամենակարևորը քո experience-ը հայկական ստարտափ էկոսիստեմայի հետ առնչվելուն, էլի, ինչ ես կարծում, այնտեղ մենք անելիք ունենք, թե չէ, ոնց է այնտեղ վիճակը։ Վստահաբար կարող ասեմ, որ լիքը անելիք կա այդ մասով, իմ երազանքն է, իրականում ես հայրենասեր եմ, բայց այդ հայրենասերությունը կարա չարտահայտվի, այսպես եմ ասում, որտեղ ինձ ճանաչող են հայրենասեր։ Հա, կարա ինչ-որ ուրիշ ձևերով, հա, ու ինձ այդ հայրենասիրության մեջ ամենաշատ կայֆը ստանում եմ արտահանում բառից։ Գիտեմ, ինքը կարող է մի քիչ ֆինանսների հետ կապ ունի, ուղիղ համեմատական է, բայց իմ հայրենասիրությունը այդտեղ է ոնց որ փոքր ժամանակ մի քիչ ուրիշ ձև էի ես հայրենասեր, որ պարտադիր պետքա ջայրով երթին մասնակցեի, ես տենց էր իմ մոտ հայրենասիրությունը արտահայտվում, հիմա անցել է ու ես կարամ դաժե մի տարի հա չգնամ Ծիծեռնակաբերդ, բայց դրա տեղը մատ ուրիշ բան ունեմ, որը որ կարա օգուտ տա, փոխվել է, այսինքն այդ պետքա փոխել ու հետ գալով նույն ստարտափային վիճակների, ստարտափները մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի հանգիստ թողենք մեր ընդերքն ու բուսականությունն ու ծառերը, այո, պետք է զարգացնել այդ մի հատ լրիվ առանձին ճյուղա, խոսքը ավելի շատ գնում է ընդերքի մասին ու այդ ստարտափների վեկտորը ծռել դեպի արտահանում, որտեղ մենք էլ ունենք այդ նպատակը ու ամեն օր ամեն ժամ աշխատում ենք դրա վրա, որոշակի արդյունքներ էլ ունենք, նույն մտքի արտահանման գաղափարը իրականացնելու, որտեղ այո հնարավոր է Հայաստանից միտք ծախել դուրս։ Ու դրա համար ոչ մի անցակետ անցնել պետք չի, ոչ մի մեքենա կշռել ու չգիտեմ ինչ որ 1000 ձևի փաստաթուղթ ունենալ պետք չի,
կա ինտերնետ, որը որ ամենալավ ԵԱՏՄ-ն է, հա, որը որ ամբողջ աշխարհն է փակում։ Ու եթե մենք կարողանանք մենք իրականում փորձեր ունեցել ենք նույն ստարտափների հետ, բայց ստարտափների մասով կարծում եմ, որ ամեն մեկը իր կազմակերպության մասշտաբի չափով ռեալ կարող է ներդրում լինի։ Այսինքն եթե մենք օրինակ կարողանանք ինչ-որ նույն գովազդի կտորը փակենք, լիքը ուրիշ կտորներ բաց է մնում, որ այդ ժողովրդին կարելի է օգնել ու իմ համար ռեալ sense այդ ստարտափը երբ որ մարդիկ գալիս ստարտափ բառն են ասում, այդ ուրիշ sense insight էլ եմ բռնել, ունես տպավորությունը, որ ստարտափերները մենակ պետք է ինչ-որ ջայլ երիտասարդ էնտուզիաստները լինեն, 18, 19, 20 տարեկան, մինչև 25, բայց իրականում ստարտափը եկեք չմոռանանք, որ ցանկացած նոր ստեղծվող բիզնես է, պրոդուկտ է կամ սերվիս է, որը որ ունի բանի բուստինգի կարիք, հա, ու ընդհանուր որ նայում եմ Հայաստանում վիճակը բավականին հետաքրքիր է, որտեղ լիքը մարդիկ ուղղակի ձեռնամուխ են եղել այդ ամեն ինչը իրականություն դարձնելու, բայց իմ կարծիքով սկիզբն է ու հələ լիքը բան է փոխվելու մեր կյանքում։ Ես տենց բավականին դրական եմ լցված, դաժե երբ որ լսում եմ արդեն թիզերները երկրորդ wave-ի, իմ համար ինքը, չգիտեմ, մի քիչ ավելի թույլ է լինելու ինքը նպատակային է։ Ես մտածում եմ, որ այդ մարդիկ պրոստը ինչ-որ բան չեն հասցրել, այդտեղ լուծեն, մի հատ երկրորդ wave անեն, այդ հարցն էլ լուծեն, նոր հետո ամեն ինչը կբացվի։ Հասկանալի է։ Շատ լավ, եւ մի հատ ուրիշ բաներ եմ ուզում ասեմ, իմ դիտարկումն եմ ուզում ասեմ, իրականում այդ որ ասեցիր արտահանել, իդեմս նաև ձեր էջենսի, նաև մի շարք էլի շատ լավ հայտնի էլի մեր գործընկերների, մասնավորապես դոպինգը, մասնավորապես Backbone-ը, մասնավորապես The Crowdfunding Formula-ն, սրանք կազմակերպություններ են, սրանք էջենսիներ են, սրանք մարդկանց իդեալագիչսկի sense ինչ որ բաներ են, ուղղություններ են իմ պատկերացմամբ, որոնք որ հենց արտահանում են հայկական մարքեթինգային, գովազդային դիզայնի այդ մտքի լավագույն արգասիքը ու մի անգամ մի sense անհատական զրույցի ժամանակ հետաքրքիր միտք արտահայտեցի մեր գործընկերներից մեկը, ասում է, երբ որ Backbone-ը օրինակ Penta Awards-ը կրում առաջի տեղ համաշխարհային դիզայն ու փեքեջինգի առաջի դառնում է համար առաջինը ողջ աշխարհում, ինքը ընդամենը աշխարհի քարտեզի վրա Հայաստանը ասենց պին է դնում ու Հայաստանից եկած ցանկացած packaging agency Պաու Մալչանյու իր հոնորարի կողքը մի հատ 0 է ավելացնում։ Այդ օլիմպիադայից մեդալ են բերում, ժողովուրդը ոչ մի բանով չի տարբերվում, այսինքն այո, այդ հենց այդ արտահանելն է, էլի որ ասում եմ, ու այդտեղ նաև մեծ ներդրում ունեք դուք նաև, որովհետև նույն Zook Agency-ին նույն այդ բանով, հա, արշավով անտիպլաստիկի ինքը տենց միջազգային փառատոններ վերցրել եւ ես ճիշտ ասած հենց նորվա այսօրվա բան եմ ասում Doping Agency-ին մտել է Gerety Awards-ի shortlist իր բավական է արշավով, այդ առումով էլի շնորհավորում եմ տղերքին։ Իրանց այդ արշավը ասում եմ շատ լավ, բավական կարելի ասել հաղթարշավ, ոչ թե մենակ արշավ, որտեղ լիքը տենց պրիզներ են հիմա հավաքում իրանց մոտ ու շատ լավ թույն գործ են անում։ Չգիտեմ, երևի միգուցե էլի տենց նույն որ ասում ենք անկախություն, այս էլ այդ անկախության հասնելու Եթե մենք Հայաստանը եթե դիտարկենք որպես բրենդ, այդ ամեն ինչը, ամեն ֆիրմա իր մասնաբաժնով ներդրում անում մեր հայկական բրենդի մեջ, որպեսզի դրսում մենք եթե ճանաչել եղանք, որ ասում էի չգիտակցաբար, հա, դու ինչ-որ բան ես վերցնում, այլ նույն ձև առանց գիտակցելու, ուղղակի մենք ոնց է, չէ, տեսնում ենք, չգիտեմ, Գերմանիայի դրոշը կամ Շվեյցարիայի դրոշը ինչ-որ մի հատ պրոդուկտի կամ կայքի կամ application-ի վրա ավտոմատ ինքը
որակի հետ ցենց ուղիղ Այո, համեմատում։ այո։ Այսինքն Մեքենայի դեպքում գերմանական, շվեյցարական։ վատ product է, չէ, կարող է վատն է։ Այդ մարդիկ, օքեյ, իրանք հաստատ իրանց մոտ ամեն ինչը լավն է, բայց լիքը բան կարա այն մեր պատկերացած որակը չունենա։ Այսինքն այդ ցանկացած դրսում մեր մասին խոսակցություն, այդ մեր բրենդի, մեր Հայաստանի գրոշի, գերբի ճանաչելությունն է բարձրացնում ու լիքը ինվեստորներ կամ չգիտեմ բիզնեսներ, որոնց մենք հետաքրքրում ենք, այդ process-ը համաձայնության գալու ավելի այդ ճանապարհը ավելի կրճատում է, ավելի արագ է լինում ու ինչ որ պայից սկսած մենակ մենք չենք վիզ դնելու, որպեսզի ստեղ ինչ որ բան արվի կամ ստեղ ինչ որ բան առնեն, այլ նույնը պետքա հակառակ կողմից գա։ Մեզ ուզենան։ Այդ իրականում ամենամեծ հաղթանակը կլինի մեր համար։ Իսկ լիքը բաները կա, ուղղակի զուտ էմոցիոնալ է։ Պետքա շատ պետքա գիտակցենք, մենք պետքա գիտակցենք, որ մենք 30 տարեկան ենք։ Այո, այո։ Ամենալավ տարիքն է ֆրֆռալու։ Հազարամյակները, այո, թույն է, լավ է, կան, բայց իրանք հազարամյակներն ու անցյալում են ու որ մի քիչ խորանում ես, այդքան էլ լավ բաներ չկա, էլի այդ հազարամյակների մեջ։ Կարևորը մեր 30-ն է, 29-ը, լավ, 29-ը։ Բանորացնում ենք արդեն։ Հա։ Շատ լավ, Աշոտ ջան, ասում եմ այսօրվա զրույցը տենց անսպասելի երկար եղավ, որտեվ այն ոնց որ ասում են հավեսներս տվել էր, հա։ Իսկապես մեծագույն հաճույք եմ ստանում, երբ որ խոսում ենք այն ոլորտներից, այն ամեն ինչից, ինչը որ այսպես ասած մեր կյանքն է, մենք դրա մեջ ապրում ենք, քեզ շատ շնորհակալություն այս ազիզ օրով, այս տոն օրով ասենց ասած տոնելը խառը խմոցին թողելու ու այս լայվին միանալու համար իսկապես շնորհակալ եմ, իսկապես շատ կայֆ թույն գործ եք անում Աշոտ ջան, ես վստահ եմ, որ նորարարուն հաջողությունները ձեռքբերումներ ու հանրության ու մարքեթինգի ու գովազդի ոլորտում աշխատողների զարմացնելը տենց երկար չենք սպասելու ու տենց Մերսի, քեզ էլ մերսի Արջան, որտեվ նույն ազիզորը քորն էլ հա, դու էլ ես այդ ամեն ինչը ու իրականում այո, երկար տևեց, բայց վստահ եմ դու քո մասով, ես իմ մասով չենք զգացել ոնց այդ երկար։ Ահա։ Չէ, ես ինձ պրոստը նոր պայտակ աչքս ընկա, որ արդեն մի ժամ 20-27 րոպե արդեն Ես վաղուց շատ խոսքան եմ ու եթե այսքան ձգել եմ իմ համար իրականում ֆենոմենալ է։ Թույն, շնորհակալություն։ Շնորհակալություն Ժորժ ջան, որ այսօր այս տոնորով դմեր եթերն էիք դիտում։ Հիշեցնեմ, որ այսօր մենք զրուցում ենք Zug Agency համահիմնադիր Աշոտ Հովակիմյանի հետ ու շատ տարբեր հետաքրքիր բաներից խոսացինք, նրանք ովքեր որ հենց այս մենակ վերջի հատվածն են նայում, խորտ կտամ հետո հետան նորից նայեն, որովհետև այո շատ հետաքրքիր ինսայթներ կան մեր զրույցում։ Լավ մնացեք, ձեզ բարձր տրամադրություն, առողջ եղեք ու ամենակարևորը չգիտեմ, երևի պետքա մի քիչ շատ ճպտանք ու մի քիչ շատ սիրենք միմյանց, որ ամեն ինչ լավ լինի։ Դեմ չես։ Ընդհանրապես։ Ձեւ հաջողություն, բարձր տրամադրություն բոլորին, պակա։ Պակա։